Աղոթում եմ, որ բոլորիդ ուժերը հերիք են ընդունելու այն, ինչ Աստված կասի այսօր։ Ամովսի գիրք 8-րդ գլուխ 11 խոսք։ Ահա օրեր են գալիս, ասում է Տեր Եհովան, որ սով պիտի ուղարկեմ երկրի վրա։ Ոչ թե հացի սով եւ ոչ ջրի ծարավ, այլ Տիրոջ խոսքը լսելու ծարավ։ Վերջին օրերում սով կլինի, այն նախաձեռնված կլինի Աստծո կողմից։ Եվ սովը կլինի ոչ թե հացի կամ ջրի համար, եւ անգամ Աստծո խոսքի համար չէ։ Ինչպես գիտեք, մենք սխալ ենք մեկնաբանում Աստծո խոսքը։ Մարդիկ հանգիստ կասեն քեզ, վերջին օրերում սով կլինի Աստծո խոսքի համար։ Աստվածաշունչն ասում է, որ սով կլինի Աստծո խոսքը լսելու համար։ Այսպիսով խնդիր կա։ Եվ խնդիրը նրանում չէ, որ Աստված չի խոսում, խնդիրը նրանում է, որ մարդիկ չեն լսում։ Եվ վերջին օրերում մարդկանց սերունդ կա, վերջնամասում, երբ մենք մոտենում ենք ժամանակի ավարտին, սերունդ կա, որը հրաժարվում է լսել, թե ինչ է ասում Աստված։ Նրանք նախընտրում են զվարճանալ, քան լսել։ Սով կլինի Աստծո խոսքը լսելու համար։ Խնդիրը նրանց մեջ չէ, թե ովքեր են ասում խոսքը, այլ նրանց մեջ, թե ովքեր են կանչված լսելու։ Հայտնություն 2:7-ն ասում է, ով որ ականջ ունի, թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Եվ ահա ինչի մասին եմ ուզում քարոզել այսօր, ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Կոչը հիմա մարգարեանալը չէ։ Կոչը հիմա այն է, որ մարդիկ պատրաստենք, ովքեր ընդունակ են լսելու, թե ինչ է Աստված ասում։ Որովհետև մենք մարգարեանում ենք, մարգարեանում եւ մարդիկ փոխված չեն, որովհետև ինչ որ փուլում նրանք սկսեցին գործել հոգու մեջ, վարվել մեզ հետ, կարծես մենք հոգեբաններ ենք, իսկ նրանց խորհրդատվություն է հարկավոր։ Նրանք պետք է իրենց $10 ժամում վճարեն, որ լսեն, թե ինչ է ասում Տերը, եւ իրականում մենք չենք հավատում, որ սա նա է խոսում, որովհետև մենք դուրս ենք գալիս եկեղեցուց ոգևորված, բայց ոչ փոխված, որովհետև մենք սպասում ենք, որ Տերը պիտի խոսի մեզ պարզապես զվարճալի գործոնի համար, բայց մեր սրտերում խոսքի նկատմամբ ծարավ չկա, որը ոչ թե պարզապես օժնիր ինձ, այլ խոսքի նկատմամբ, որը կփոխի ինձ եւ ինձ վրա պարտականություններ կդնի հարմարավետության սահմաններից դուրս։ Ես հաճելի խոսք չեմ ուզում, ես Աստծուց եմ խոսք ուզում, ես կարիք չունեմ, որ դու խուտուտ տաս իմ զգացմունքները եւ փայփայես իմ մարմինը եւ ասես ինձ այն, ինչ ես եմ ուզում լսել, իմ հոգեվոր մարդը փափագում է լսել իր Աստծո ձայնը։ Մի խաղա ինձ հետ, ասա ինձ, թե ինչ է ասում Տերը։ Եթե մենք հավատում ենք, որ հոգիները ջերմում են, մենք պետք է պահանջ ներկայացնենք մարգարեների այս սերնդին։ Մեկը մի անգամ ասաց ինձ, լավ ես զգուշանալ սուտ մարգարեներից, իսկ ես պատասխանեցի ավելի լավ է զգուշանալ մարդկանցից, ովքեր լսում են սուտ մարգարեներին։ Եթե դուք դադարեիք լսել նրանց, ուրեմն կդադարի նաև սուտ մարգարեների հոսքը։ Այդ դուք պետք է դադարեք գնալ նրանց մոտ ամուսիններ փնտրելու նպատակով։ Բավական չէ ունենալ պարզապես մարգարեներ, եթե չկան մարգարեական մարդիկ։ Մարդիկ, ովքեր ուզում են լսել ոչ միայն այն, ինչ նրանց հաճելի է լսել, այլ նրանք ուզում են դառնալ Աստծո խոսքը կատարողներ։ Մարգարեական մարդիկ են, ովքեր դուրս են գալիս հարմարավետության սահմաններից դուրս եւ պահանջում են, որ նրանք, ովքեր լսում են Աստծուց, լարեն նրանց։ Դուրս բեր ինձ Աստծո մեջ այն վայրը, որտեղ ես երբեք դեռ չեմ եղել, մարտահրավերն է դիր ինձ։ Ինձ ապշեցնում է։ Ես քարոզում եմ եկեղեցիներում ամբողջ երկրով մեկ եւ ես երկու բան եմ ստանում։ Հովիվներն ինձ մեկ բան են ասում։ Նրանք ասում են, նրանք միշտ ասում են, «Սա գիտես, եպիսկոպոս Աշ»։ Ես անգամ չգիտեմ։ Արդյոք համաձայն եմ այն ամենի հետ, ինչ դու քարոզում ես։ Բայց իմ մարդիկ երբեք չեն կարդում Աստվածաշունչ այնքան շատ, ինչպես նրանք կարդում են քո քարոզներից հետո։ Նա ասում է այնպես, որ ակնհայտ է, եթե էլ ուրիշ որևէ բանի համար էլ չէ, Աստված օգտագործում է քեզ, որ ստիպի մարդկանց նորից կարդալ Աստվածաշունչը։
Հասկացիր, եկեղեցու կոչումն է զարգացնել մեզ ոչ թե այն բանի մեջ, որ քարոզենք այն ինչ կցանկանայինք լսել, ինչ մեզ պետք է կամ որ մենք համարում ենք հարմար մեր իրավիճակի համար, այլ նրանում, որ բերի մեզ այն դիրքին, որտեղ մեզ անհարմարավետ է հաշվետու դարձնել ինձ ճշմարտության համար, հաշվետվություն պետք է լինի ճշմարտության համար, պատվերը ճշմարտությունն է, որովհետև ճշմարտությունը բացարձակ է։ Ոչ թե այն է գալիս քեզ մոտ, դու պետք է գնաս նրա մոտ։ Ճշմարտությունը երբեք չի թակելու քո դուռը, ճշմարտությանը հեշտ չէ հասնել։ Ճշմարտությունը մարտիրոսներին իրենց կյանքն արժեր եւ սուրբերին իրենց աղոթքները եւ եկեղեցուն իր ազատությունը։ Ճշմարտությունն այն սկզբունքային բանն է, որ Հիսուս եկավ հաստատելու։ Նա ինքը հայտարարեց, որ նա էլ հանդիսանում է ճշմարտության գագաթնակետը եւ երբ հոգին գալիս է, նա գալիս է մեզ ճշմարտության բերելու։ Դրա համար մարգարեական համագումարներին մենք հավաքվում ենք ոչ թե նրա համար, որ մենք մարգարեանան, սրանք միայն տորթի վրայի ծաղիկներն են։ Սա երկրորդական հետևանքն է նրա, որ մարդիկ պահանջ են ներկայացրել Աստծուն, որ նա խոսի իր եկեղեցուն։ Որքան եսասեր ենք մենք, որ պահանջում ենք մարգարեներից խոսք մեզ համար, երբ ամբողջ մարմինը ցավ է քաշում, իսկ դու նստած ես այնտեղ եւ ասում, «Օ, ինձ խոսք է պետք, ես դժոխքով եմ անցնում», այն ոչինչով չի տարբերվում մնացած դժոխքներից, որոնցով դու անցել ես, ցանկացած գեհենից, շեոլից, հադեսից, ինչպես ուզում ես դա անվանիր, ես կսովորեմ դա նաեւ իսպաներենով եւ ֆրանսերենով։ Եվ մարգարեներից սպասվում է, որ նրանք կլսեն Աստծուն, բայց նրանք չեն կարող հռչակել Աստծո գաղտնիքները, որովհետև մարդիկ նրանց կտորների են պատառոտում, եւ նրանք ստիպված են ասել այն, ինչ չեն ուզում, որովհետև ստիպված են փոխանակ մարդկանց հասունության բերելու, եւ հենց սրանով էլ պետք է զբաղվեն հանգաթե ծառայությունները, բայց մենք ստիպված ենք շշերը պատրաստել եւ փամփերսները փոխել եւ ասել ձեզ ամեն բան լավ կլինի։ Դու քրիստոնյա ես արդեն 15 տարի, քեզ պետք չէ մարգարեություն, որ ամեն բան լավ կլինի։ Սա արդեն իրականացած փաստ է։ Բանը նրանում չէ, որ Աստված մեզ ավելի մեծ բան չի տվել, բանը նրանում է, որ մենք չենք կարող արձակել դա, որովհետև դուք չեք ուզում դա լսել։ Եվ նա տվեց առաքյալներին եւ մարգարեներին եւ ավետարանիչներին եւ հովիվներին ու ուսուցիչներին սուրբերի կատարելության համար։ Կատարելություն հունարեն նշանակում է հասունության բերել։ Նա բերում է նրա ծառայությունը, որ մենք մեծանանք, ոչ պարզապես մխթարել մեզ։ Քո աճի բնական ընթացքում չի եղել ոչինչ։ Դու կարող եք օգնել ձեր երեխաներին սա փոքր-ինչ թեթև տանել, բայց որոշ բաներ պետք է ուղղակի վերապրեն, որ մեծանան։ Սա ընթացքի անբաժանելի մասն է։ Դու կարող ես բարկանալ ինձ վրա։ Գնա, քեզ համար աշխատանք գտիր։ Պատասխանատվություն սովորիր։ Սակայն եկեղեցում մենք հրաժարվում ենք մեծանալ, մենք հրաժարվում ենք Տիրոջից խոսք լսել, մենք կանգ ենք առնում, որտեղ տանք եւ հրաժարվում ենք պատասխանատվություն ընդունել ավելիի համար, քան մենք երբևէ լսել ենք։ Լսիր Մատթեոս ավետարան 11 գլուխ 15-18 խոսքերը։ Եթե երբևէ եղել է խոսք, որ մարգարեական է, հայտարարությունն է հանդիսանում այս սերնդին։ Լսիր, թե ինչ է ասում այստեղ։ Մատթեոս 11-17 Ավելի ճիշտ 15. Ով է լսելու ականջն թող լսի, բայց ում նմանեցնեմ այս ազգը, այն երեխաների նման է, որ փողոցներում նստած իրենց ընկերներին կանչում են եւ ասում. մենք փող փչեցինք ձեզ համար եւ դուք պար չեկաք, մենք ողբացինք ձեզ համար եւ դուք կոշ չարիք, որովհետեւ Հովհաննեսը եկավ, ոչ շտում էր եւ ոչ խմում էր, եւ ասում են դև կա նրա մեջ։ Լսեք սա։ 17-րդ խոսքն ասում է, որ մենք փող փչեցինք ձեզ համար եւ դուք պար չեկաք, մենք ողբացինք ձեզ համար եւ դուք կոշ չարիք։ Միթե սա մարգարեական նշանը չէ եկեղեցու այս սերնդին, որն ասում է մենք ուզում ենք, որ դուք պարեք, մենք ուզում ենք, որ դուք զվարճացնեք մեզ։ Մենք չենք ուզում լսել, թե ինչ է ասում Տերը, մենք ուզում ենք, որ դուք զվարճացնեք մեզ։ Նրանց դուրը չէր գալիս Հովհաննեսը, որովհետեւ Հովհաննեսը չէր պարում նրանց դուդուկի տակ։ Երբ ես վերջացնեմ այսօր, գուցե դուք չաղաղակեք։ Ես եկել եմ փոքր-ինչ սթափեցնելու մեզ, որովհետև ինձ հուզում է Աստծո ժողովրդի հոգևոր կարգավիճակը, որքան հեշտ է մեզ քշում ուսմունքի ցանկացած համաճարակ։
Այսպիսով մենք ունենք երեխաների սերունդ, որոնք բավարարված չեն լինում Աստծո անոթով, որովհետև անոթը չի տա քեզ այն, ինչ դու ուզում ես, այլ ինչ Աստված է ուզում։ Հասկացիր, Աստծո իր իսկական անոթը չի հայտնի քեզ այն, ինչ դու ես ուզում լսել։ Նա գալիս է, որ տեղադրի քեզ այնտեղ, որտեղ Աստված է ուզում քեզ տեսնել։ Հասկացիր, բան նրանում չէ, որ դու չես ստանա այն, ինչ դու ես ուզում, բան նրանում է, որ դու կստանաս այն, ինչ Աստված է ուզում։ Եվ ժամանակի 95%-ը, ինչ դու ես ուզում կյանքիդ համար, այն չէ, ինչ Աստված է ուզում քեզ համար։ Այնպես որ գիտես արդյոք քո հանգամյա ծրագիրը։ Նա կխառնվի դրա մեջ։ Հարցրու ամովսին, ես մարգարե չեմ, ոչ էլ մարգարեի որդի, ես հովիվ էի եւ մոլաթուզ էի հավաքում, բայց Տերը վերցրեց ինձ ոչխարների մոտից, չհարցրեց ինձ։ Չէր պարզաբար մարդիկ մտնում էր սա իմ ծրագրի մեջ հաջորդ 5 տարվա համար, նա վերցրեց ինձ։ Հասկացիր, երբ մենք իսկապես գանք այնտեղ, որտեղ Աստված ուզում է մեզ տեսնել, դու չես կարող հռչակել, քանի դեռ քեզ չեն հռչակել, դու չես կարող ասել, քանի դեռ քեզ չեն խոսել, դու չես կարող հայր լինել, եթե դու հայր չես ունեցել, դու չես կարող ծառայել, քանի դեռ քեզ չեն ծառայել։ Մեզ մոտ սերունդ է հայտնվել, որն ուզում է հռչակել, բայց որին ոչ ոք չէր հռչակել։ Նրանք ուզում են շարժվել հոգու զորության մեջ, բայց նրանք հասակ չէին առել։ Նրանք ուզում են հաշվետվություն պահանջել, բայց սակայն չեն ուզում հասկանալ, որ հաշիվ տալիս են միայն նրանց, ովքեր հաշվետու են։ Մեզ պետք չէ ավելի շատ օծություն, մեզ պետք է ավելի շատ հաշվետվություն, որովհետև եթե ճիշտն ասեմ ձեզ, չի լինում օծության ավելի մեծ չափ։ Ոչ։ Կարևոր չէ, թե որքան յուղ կլցնես որևէ բանի վրա։ Այն ավելի օծված չի լինի նրանից, որ դու ավելի շատ յուղ լցնես։ Քիչ յուղ լինի դա կամ շատ յուղ, այն միևնույն է օծված է։ Օծությունն ուղղակի առանձնացնում է ինչ-որ բան աշխարհից, տեղափոխում է այն սրբության մեջ։ Երբ ինչ-որ բան օծված է, այն մնում է այն, ինչ եղել է մինչև օծվելը, բայց հիմա սահմանված է Աստծո նպատակների համար։ Գավաթ կա եւ այն օծված է, կռահեք թե ինչ էր այն մինչև օծվելը, գավաթ։ Կռահեք թե ինչ կդառնա այն օծվելուց հետո, գավաթ։ Օծությունը միայն զատում է այն աշխարհայինի սրբության մեջ, եւ դու թեկուզ ամբողջ յուղը լցնես նրա վրա, այն ավելի լավը չի դառնա յուղի քանակից։ Այն նույն գավաթը կմնա պարզապես դարձել է փոքր-ինչ յուղոտ։ Ուրեմն արդյոք պետք է մեզ օծություն, այո։ Մեզ օծություն պետք է, բայց ոչ հաշվետվությունն արհամարելու գնով։ Չի կարող լինել օծության արձակում, եթե չկա հաշվետվություն։ Ոչ քո կողմից ընտրված հաշվետվություն, այլ իրական հաշվետվություն, որովհետև հնազանդությունը հնազանդություն չէ, քանի դեռ քեզնից չի պահանջվում հնազանդվել։ Հաշվետվությունը հաշվետվություն չէ, քանի դեռ քեզնից չի պահանջվում հաշիվ տալ, քանի դեռ քեզ չեն կանչել հաշիվ տալ ինչ-որ բանի համար։ Սա ձեզ դուր չեկավ, ուրեմն մեկ անգամ էլ կկրկնեմ։ Մեկն ասաց մի անգամ, ես երբեք չեմ մոռանա, սա գիտես, ես հնազանդ եմ։ Բայց հեշտ է լինել հնազանդ եւ ոչ ոք քեզնից հնազանդություն չի խնդրում։ Բայց հնազանդությունը հնազանդություն չէ, քանի դեռ չի եկել պահը, որտեղ դու համաձայն չես, բայց քո կամքը պետք է նվաստանա, որպեսզի մյուսի կամքը կարողանա իրականանալ։ Սա ամենադժվար բանն է, եւ մենք հռչակում ենք օր-օրվա հետևից, շաբաթ-շաբաթվա հետևից, ամիս-ամսվա հետևից, ես շատ հնազանդ եմ, բայց սա տեղը չի ունենում, մինչեւ որ չբախվես իրավիճակի հետ եւ չասես, բայց ես միևնույն է կհամաձայնվեմ, որովհետեւ Աստված չի օծում այն, ինչ կարող է չհայտնվել ձեռքի տակ, եւ դա նրան պետք է։ Փաստը, որ ինչ-որ բան օծված է, դեռ չի նշանակում, որ այն կօգտագործվի։ Սա միայն զատված է։ Դու կարող ես օծել գավաթը, տեղադրել այն տաճարում եւ այն երբեք չօգտագործվի, բայց այն օծված է։ Հասկացիր, թե ինչի մասին ենք մենք իրականում մտածում, երբ ասում ենք, որ ուզում ենք օծված լինել, մենք ասում ենք ոչ թե ես ուզում եմ օծված լինել, այլ ուզում եմ, որ ինձ նկատեն։ Գուցե արժե հեռացնել այս մասը, ձեզ համար չեմ կարծում, որ մենք այսօր լավ զոհաբերություն կհավաքենք։ Ես կհավատամ նրան, թե ինչ էր ասում մարգարեուհին։
Մենք ստեղծված ենք ոչ միայն մարդկանց հաշվետու լինելու, մենք պետք է հաշվետու լինենք ճշմարտությանը, եւ ես չեմ խոսում միայն առաջնորդներին կուրորեն հաշվետու լինելու մասին, այլ ես խոսում եմ ճշմարտությանը հաշվետու լինելու մասին, որպեսզի մենք դառնանք Աստծո խոսքը փնտրողներ եւ Աստծո խոսքը լսողներ, որ մենք փափագենք ճանաչել ճշմարտությունը։ Ես կարող եմ թույլ տվեք, ես գուցե ասեմ ինչ-որ բան, ինչը գուցե ձեր դուրը չգա, բայց ես յուրաքանչյուրը ով համարում է, որ կանչված է ծառայության, ես կարող եմ 5 րոպեում որոշել արդյոք կանչված ես դու։ 5 րոպե էլ պետք չէ, 30 վայրկյան։ Ցույց տուր ինձ քո գրադարանը։ Ես կարող եմ նայել քո գրադարանին եւ ասել արդյոք կանչված ես։ Ես գիտեմ, որ մարդիկ երդվում են, որ նրանք կանչված են, նրանք գրքույկ ունեն քարիզմատներից եւ գուցե նաեւ Աստվածաշունչ։ Եվ համաբարբար, որով նրանք այդպես էլ չսովորեցին օգտվել։ Քո գրադարանը քո մեծության ցուցանիշն է հանդիսանում։ Ես երբեք չեմ մոռանա սա, ես մի երիտասարդի էի բարձրացնում, ես նրա դաստիարակն եմ, ես նրա գրախանութներից մեկը տարավոտը գնում եմ իմ գրքերի մեծ մասը, որովհետև գնումներ չեմ անում քրիստոնեական խանութներում, ես չեմ վատնում իմ փողերն այնտեղ, հավանաբար ավելի շատ հայտնություններ եմ գտնում գրքերի աշխարհում, քան քրիստոնեական կրպակներում, բայց գիտես սա ես եմ, իսկ ես գուցե դուր է գալիս, օշնված եղեք, օշնված եղեք։ Բայց կարճ ասած, ես միայն իմաստն եմ խոսում, առաջ շարժվենք։ Եվ ես փորձում էի նրան ցույց տալ որոշ տարբեր գրքեր եւ ասել, սա քեզ համար կարող է շատ կարեւոր լինել, սիստեմատիկ աստվածաբանության հասկացողությունը, առնվազն ակադեմիզմի առավելություններ։ Դու պետք է ուսումնասիրես առնվազն հերմենևտիկայի տարբեր ոճերը, ինչ նշանակում է, որ կա սուրբ գիրքը մեկնաբանելու տարբեր կերպեր։ Խնդիրն այն է, որ դուք բոլորդ համարում եք, որ սուրբ գիրքը մեկնաբանելու միայն մի կերպ կա։ Կա սուրբ գիրքը մեկնաբանելու շատ տարբեր դպրոցներ։ Դրա համար միայն այն, որ դու լսում ես ինչ-որ այլ բան, չի նշանակում, որ այն ճիշտ չէ։ Սա պարզապես ուրիշ է։ Ալեքսանդրիական մոտեցում, անտիոքյան մոտեցում։ Ես չեմ կարդաց այստեղ ամբողջ կուրսը, ես դասախոսություն կարդալու չեմ եկել։ Այսպեսով ես փորձում խորհուրդ տալ նրան եւ ահա այն ժամանակ, երբ ես արդեն 2 ժամ անցկացրի խանութում գրքեր հավաքեցի ինձ համար $500, ինձ մոտ մի կույտ գիրք է, իսկ նա կանգնած է անկյունում, կատակներ է կարդում թերթից։ Օհ, եպիսկոպոս, միայն նայիր, Վարդանիկի մասին է, ծիծաղից կմեռնես։ Եվ ես ասացի նրան, լսիր, տեսնում ես այս Վարդանիկի նահա եւ քո ամբողջ ծառայությունը։ Հենց այստեղ դու երբեք ոչ միտեղ չես շարժվի, դու ասելիք չունես։ Եթե դու ներդրում չանես ճշմարտության մեջ, եթե դու չես ներդրում ուսման մեջ, եթե դու չես վճարում Տիրոջ խոսքը լսելու համար, եթե դու չես ներդրվում քո տեսակետից տարբեր ուրիշ տեսակետների ուսումնասիրության մեջ, եթե դու չես ներդրվում նրա մեջ, որ ընդայնես քեզ, ուրեմն Աստված ոչինչ չի կարող ներդնել քո մեջ։ Աստված հանդիպում է մեզ այնտեղ, որտեղ մենք ենք հանդիպում նրան։ Աստված պատվում է մեզ այնպես, ինչպես մենք ենք պատվում նրան։ Նա պատասխանում է մեզ այնպես, ինչպես մենք ենք պատասխանում նրան։ Այնպես որ մենք պետք է լսենք Աստծո ձայնը, բայց մենք պետք է հաշվետու լինենք ճշմարտությանը, ոչ թե այն ճշմարտությանը, որը մեզ դուր է գալիս, այլ նրան, որը մեզ անհարմար է։ Աստված մեզ պահանջ է ներկայացնում լարել մեզ եւ ձգտել դեպի նա այն բանից առավել, ինչը մեզ հարմար է։ Ահա թե ինչու հենց Աստծո ձայնը լսելը փափկացնում է սիրտը, հավատքը գալիս է լսելուց, իսկ լսելը գալիս է Աստծո խոսքից, իսկ ինչպես լսել, եթե քարոզող չկա, իսկ ինչպես քարոզեն, եթե ուղարկված չէին։ Ճշմարտությունն նրան է, որ ոչ թե Աստծո խոսքը ուղակի լսելը, ահա թե ինչու մենք պետք է ուղղենք որոշ կեղծ ուսմունքներ։ Դու կարող ես սուրբ գրքից ամբողջ օր մեջբերում անել, սա հավատք չի կառուցում։ Աստվածաշունչը չի ասում, որ խոսքն ինքնին հավատք է շնում։ Հենց Աստծո խոսքը լսելը եւ ոչ թե լսելը, թե ինչպես է Աստծո խոսքը արտասանում քեզ համար։ Եվ դու ինձ իհարկե ներիր, բայց ես պետք է ուղղեմ որոշ կեղծ ուսմունքներ, եւ ինձ իրականում չի հուզում, որ քեզ սա դուր չի գալիս։ Ես գիտեմ, որ թույլ ստայում եմ, եւ ես դրա պատճառով խնդիրներ կունենամ։ Ես գիտեմ դա, բայց միևնույն է դա կասեմ։ Աստվածաշունչը ուզում ես ամբողջ օր արտասանիր քեզ համար, սա ոչինչ չի տա։ Աստվածաշունչն ասում է, որ հավատքը գալիս է լսելուց, լսելը գալիս է Աստծո խոսքից։ Ինչպես կարելի է լսել, եթե քարոզող չկա, իսկ ինչպես քարոզեն, եթե ուղարկված չեն։ Այնպես որ ոչ թե Աստծո խոսքը լսելն է հավատք շնորհալ ուղարկված, քարոզված խոսքն է հավատք բերում։ Դու կարող ես մեջ բերել, դե դու գիտես, որ սա ճիշտ է։ Դու կարող ես ամբողջ օր Աստվածաշունչը մեջ բերել քեզ համար, սա չի ազատի քեզ, բայց մեկ քարոզ եւ քո կյանքը կարող է փոխվել։ Մեկ պատգամ Աստծո մեկ օցիալից եւ այդ խոսքը քեզ համար իմաստ է ձեռք բերում եւ սուրբ գիրքը, որ դու գուցե ամբողջ կյանքում մեջ բերում ես քեզ համար, վերջապես կենթանի է դառնում, որովհետեւ Աստված այդ հայտնության իմացությունը վստահել է առաքյալին եւ մարգարեին, որ երբ որ նրանք հրճակեն խոսքը, նրանք այն զորությամբ հրճակեն եւ կյանքերը փոխվեն։ Եվ եթե դու կարողանայիր պարզապես խոսքը ինքդ քեզ համար արտասանել, դու կարիք չէր ունենալ եկեղեցի գնալու։ Այժմ դու ուղղակի կնստեիր տանը, ինչ էլ անում են ձեզնից ոմանք, եւ չէր գնա եկեղեցի։ Սա միայն պահպանում է հիպերանհատականությունը, իսկ Աստված երբեք չէ շարժվում ուխտից եւ համայնքից դուրս։ Ոչ միտեղ Աստվածաշնչում չէր պատվում։ Աստված չէր պատվում որևէ մեկին իրենց տանը միայնակ իրենց համար աղոթելիս։ Աստվածաշունչն ասում է, եթե հիվանդ ես, դու պետք է եկեղեցի գնաս եւ թույլ տաս ուրիշ ինչ-որ մեկին ձեռքի դնել քեզ վրա, որովհետեւ ինչ-որ բան է տեղի ունենում, երբ էքլեզիան կանչվածները միասին են հավաքվում եւ որոշում են իրենց որպես Քրիստոսի մարմին։
Մենք բոլորս ուզում ենք ուղղակի նստել անկյունում եւ ես ահա որտեղից վերցրիք սա։ Ցույց տվեք ինձ Աստվածաշնչում որտեղ կա, ես սա չեմ ընդունում։ Ցույց տվեք ինձ Աստվածաշնչում որտեղ ձեզ իրավունք է տրվում Աստծուն ասել, թե ինչ եք ընդունում եւ ինչը չեք ընդունում եւ մտածել, որ ուղղակի նրանց որ մարգարեն ասում է ինչ որ բան ինչի հետ դու համաձայն չես, դու կարող ես ասել ես չեմ ընդունում դա եւ դա կդարձնի Աստվածը։ Մենք պետք է ահով կանգնենք, եթե մենք անկեղծ հավատում ենք, որ Աստված խոսում է մարդկանց հետ եւ երբ մարգարեն ինչ որ բան է ասում, անգամ եթե դա ինձ չի գալիս, ես խաղ չեմ անելու այդ խոսքի շուրջ, ասելով ես դա չեմ ընդունում։ Սա կարող է լինել այն ինչ ինձ պետք է, սա այն չէ ինչ ինձ դուր է գալիս, բայց սա այն ինչ ինձ պետք է։ Եվ քանի որ արդեն այս թեմայի մեջ եմ, ահա թե ինչ է սովորեցնում Աստվածաշունչը, լսեք ինձ յուրաքանչյուրդ։ Աստված չի տեղադրում մարգարեներին եւ մարգարեական մարդկանց։ Սա մարգարեական համաժողով է, դրա համար ես քարոզում եմ մարգարեականի մասին, որովհետեւ դուք կամ կանչված եք մարգարեականի համար, կամ էլ հետաքրքրվում եք մարգարեականով, դուք շարժվում եք մարգարեականի մեջ, կամ էլ ունեք մարգարեական փորձ։ Աստված մարգարեներին չի տեղադրում համաձայնվող մարդկանց մոտ։ Թույլ տվեք ասել ինչու։ Աստվածաշունչն ասում է, որ մարգարեն պատիվ չունի իր սեփական տանը, իր սեփական երկրում։ Աստվածաշունչը չի ասում նրան հեռանալ իր երկրից։ Մարգարեն պատիվ չունի իր տանը, ինչու։ Որովհետև նա այնպիսի տեղ պետք է ունենա, որտեղ կարողանա վերադառնալ, որտեղ նրան չեն կոչում ձերը սրբություն, վերապատվելի։ Նրանց տեղ է պետք, որտեղ վերադառնան, ինչը նրան հնազանդության է վերադարձնում։ Նրանց տեղ է պետք, եւ դու ծառայում ես այնտեղ եւ Աստված զորավոր կերպով օգտագործում է քեզ։ Քեզ տեղ է պետք, որտեղ դու կարող ես վերադառնալ եւ խոնարհությամբ սովորել։ Եվ դրա համար մի տրտմիր այն պատճառով, որ մարդիկ եղյալն չեն ընդունում քեզ։ Մի ասա, ես ուզում եմ հեռանալ, որովհետեւ նրանք ինձ չեն ընդունում։ Ճիշտ այնտեղ է Աստված տնկել քեզ։ Եթե դու եկեղեցի գտնես, որտեղ քեզ ընդունեն, սա միայն անբարտավանության եւ հպարտության կբերի եւ սա կկործանի քո ծառայությունը։ Դու պետք է տուն գտնես, որտեղ նրանք արհամարհում են քեզ, որտեղ նրանք մերժում են քեզ եւ մի եղիր, նստիր այնտեղ հնազանդությամբ եւ ասա՝ Տեր, շնորհակալ եմ քեզ, որտեղ սա ինձ պետք է, որտեղ բանը նրանց մեջ չէ, այդ ես եմ հպարտ ու անբարտավան, ազատիր ինձնից։ Ազատիր ինձնից, որովհետև խնդիրն իմ մեջ է։ Յուրաքանչյուրին պետք է ինչ-որ մեկը, որտեղ կարելի է տուն վերադառնալ, ով չի կոչում քեզ եպիսկոպոս, վերապատվելի, ավետարանիչ, միսիոներ։ Դու պետք է վայր ունենաս, որտեղ քեզ կոտրում են եւ պահում հնազանդության մեջ։ Տունն ստեղծված է քեզ հնազանդության մեջ պահելու համար, սրելու քո պարգևները եւ հնազանդություն սովորեցնելու, որովհետեւ եւ ձեզ համար ավելի լավ է լսել ինձ։ Դու ավելի լավ է լսես ինձ Սուրբ Հոգով, որովհետեւ ճշգրտությունը չի հանդիսանում նոր կտակարանյան մարգարեի չափանիշ եւ ոչ թե Աստծո ձայնի լսելն է չափանիշ։ Մենք կարծում ենք, որ նոր կտակարանում դու պետք է լինես ճշգրիտ, եւ դու պետք է ընդունակ լինես լսել։ Լսել կարող է ցանկացած մեկը, որովհետեւ բոլորդ կարող եք մարգարեանալ։ Ինչն է տարբերում Աստծո ձայնը լսող մարդուն եւ նրա մարգարե դարձնում։ Դա ասելու ընդունակությունը չէ, այսպես է ասում Տերը, այլ ներգրավումը մարգարեության սահմաններից դուրս այնքան, որ սա իրենց համար սեփական կախվածություն արժե։ Սուտ մարգարեի նշանը համայնքի պակասությունն է, մեկուսացումը։ Երկաթն է, երկաթ սրում։ Ինձ զարմացնում է, թե որքան արագ ենք մենք ներկայացնում դատապարտության խոսքը, բայց մեզ այն չի վերաբերում։ Ես մի մարգարեի եմ լսել, երբեք չեմ մոռանա դա։ Ես կգնամ նրանց Տիրոջից խոսքը կասեմ եւ կասեմ նրանց, որ Տերն ասաց եւ հետո կհեռանամ։ Եվ հետո իրենց սեփական պատասխանատվությունը ես գործ չունեմ։ Ես ուզում եմ մարդիկ ասում են, ես նրանց խոսք պետք է տամ, բայց ես ուղղակի ուզում եմ արձակել այն ինձ եւ սա այլևս իմ խնդիրը չէ։ Սա անհնար է, որովհետեւ երբ դու իսկապես Տիրոջից խոսք ես տալիս եւ այդ խոսքը Տիրոջից է, կապ գոյություն ունի եւ դու ասում ես, Երեմիան կանչված էր դատաստան մարգարեանալու եւ նա մերժված էր, մնացած ամբողջ կյանքը նա ճանաչված չի լինի Եսայիայի համարձակության համար, Դավթի պերճախոսության համար, նրան երբեք չեն հիշի շատախոսության համար, ինչպես Եղիային, կամ էլ զորության, ինչպես Եղիսեին, նրան լացկան կանվանեն, որովհետև երբ նա ասում էր Աստված դատելու է ձեզ, նա հետ էր վերադառնում եւ Աստծուն խնդրում էր, որ նա չանի դա։ Նրա ներքաշման պատճառով, բայց չէ որ նա լսում էր Աստծուն, բայց նա պատրաստ էր ընդունել ավելի մեծ մասնակցությունը, քան ուղղակի լսելը։ Ցանկացած ճշմարիտ մարգարե ներգրավվում է նախնական ուղերձի հարմարավետությունից ավելի մեծ բանի մեջ։ Բանը նրանում չէ թե ինչ ասաց Աստված, այլ նրանում թե ինչ ես անում դու Աստծո ասածի հետ։ Ահա թե ինչն է որոշում կանչել է քեզ Աստված թե ոչ։ Դուք ինձ հետ եք։
Մարգարեականն այնքան կանխագուշակում չէ, որքան հռչակում է։ Սա հռչակումն է նրա, ինչ Աստված պատրաստվում է անել։ Նա ինչ ասում է, այն էլ անելու է, որտեղ է նա գնում, ինչ է նա պատրաստվում անել մարդկանց կյանքում։ Եվ սրա սահմաններից դուրս մարգարեն նա է, ով ոչ թե միայն լսում է Աստծուն, այլ ներգրավված է աղոթքի կյանքի մեջ ուղղակի Աստծո ձայնը լսելուց վեր։ Մարգարեն մարդ է, ով աղոթում է։ Երկրորդական հետևանքը նրանց աղոթքի կյանքի նրանում է, որ Աստված խոսում է, որովհետև Աստված չի խոսում մարդկանց, ովքեր չեն խոսում իր հետ։ Ահա թե ինչու մենք միշտ ավելի լավ է լռեմ սրա մասին։ Հասկացիր, մենք կարծում ենք, որ մարգարեն ուղղակի կանխասում է, բայց հասարակական ասպեկտներ կան կապված մարգարեի հետ, որովհետև մարգարեն միշտ իր վրա է վերցնում կեղեքվածների լացը։ Մարգարեն ձայն է դառնում նրանց համար, ովքեր զրկված են ձայնից։ Եվ ես չեմ ասում սա, որ չեմ ուզում ասել, որ, բայց նաև ուզում եմ ասել սա, որովհետև չեմ ուզում, որ դուք ինձ սխալ հասկանաք, որովհետև կարծում եմ, որ եպիսկոպոս Փիրսոնը եւ ես մենք լավ բարեկամներ ենք։ Դրա համար նա գիտի, որ ես մի բան չեմ ասում միայն շողոքորթելու համար։ Բայց ես կասեմ այն, որ նա որոշակիորեն մարգարե է, մարգարեի կյանքի իմաստով, որովհետև համարձակություն է պահանջվում հռչակելու այն, ինչ չի ընդունվում մասսաների կողմից, եւ խոսել կեղեքվածների անունից։ Այսպիսով մարգարեն նա չէ, ով միայն կանչում է քեզ եւ ասում քո անունը Ջոն է։ Մարգարեն մարդ է, ով համարձակություն ունի հռչակելու եւ ներգրաված է դառնում հասարակական ասպեկտներում, եւ մեզնից ոմանք գուցե պայքարում են սրա դեմ, ինչու է իմ հովիվն այնքան շատ զբաղվում քաղաքական հարցերով, ինչու է նա քաղաքականապես անկորեկտ դառնում, ինչու է նա նորից փորձում վերադառնալ Վաշինգտոն, ինչու։ Որովհետև մարգարեներից պահանջվում էր չշարունակել քարոզել մարդկանց, ովքեր արդեն լսել են նրա քարոզները, այլ խոսք վերցնել նրանց համար, ովքեր խոսքի կարիք ունեն, իր վրա ընդունել կեղեքվածների լացը, Աստծո խոսքը տանել մարդկանց, երբ նրանք ընդունակ չեն գալ քեզ մոտ։ Գնա, մարգարեացիր Երեմիա, նրանք չեն գա քեզ մոտ, դու գնա նրանց մոտ։ Դուք ինձ հետ եք։ Ես խորը չեմ փորի, այսօր դուք բավականաչափ ստացաք, ձեզնից ոմանք դեռ փորձում են մարսել իմ հայտնություններն անցած անգամվանից, այնպես որ այլևս չեն տածել, ձեզնից ոմանք մինչև օրս ասում են, գիտես, ես չհասկացա։ Այն չկասեմ այսօր, ես կբորբոքեմ ձեզ այնպես, որ բացեք ինձ հետ Երեմիա 23-ը եւ ես վերջացնում եմ իմ նախաբանը։ Այնքան բան ունեմ ասելու ձեզ, եւ այնքան քիչ ժամանակ դա ասելու համար։ Վաղը, ճիշտ է, վաղը տոն է։ Եվ ինձ տոմս եմ վերցրել փոքր ինքնաթիռի համար, այնպես որ ես հիացած եմ, որ տուն եմ գնում։ Երեմիա 23-ը որոշ եզակի բաներ է ասում, ես ուղղակի ուզում եմ մի փոքր կարդալ ձեզ համար։ Հավանաբար կսկսեմ 9-րդ խոսքից, եւ ես ուզում եմ կարդալ 9-րդ խոսքից, բայց այստեղ ասվում է. Մարգարեների համար սիրտս կոտրվում է ներսումս, երերում են բոլոր ոսկորներս, ես եղել եմ մի արփած մարդու պես եւ մի գինեհար մարդու նման Տիրոջ երեսից եւ նրա սուրբ խոսքերի երեսից։ Կամ էլ նրա սուրբ խոսքերից։ Այսպիսով Երեմիան ասում է. Արդեն զզվել եմ։ Երբ ամենաբարձր պաշտոնն Իսրայելում, այսինքն մարգարեն գերազանցում է քահանայությունը եւ թագավորությունը, որովհետեւ թագավորը կարող է վերցված լինել միայն Հուդայի ցեղից եւ քահանան կարող էր առաջանալ միայն Ղևիի ցեղից, բայց մարգարեն կարող էր հայտնվել որտեղ պատահի։ Նա սահմանափակ չէր իր ընտանիքով, Աստված մարգարե էր բարձրացնում եւ մարգարեն կարող էր մարգարեանալ եւ թագավորին եւ քահանային։ Հասկացիր, թագավորը չէր կարող զոհեր մատուցել եւ Ղևտացին չէր կարող թագավորի պես կառավարել, բայց մարգարեն կարող էր գնալ թագավորական գահից սրբության սրբոցը եւ պարզաբանել խեղաթյուրումը։ Եվ Երեմիան այնքան բորբոքված էր, որովհետեւ ամենակարևոր պաշտոնն Իսրայելում դարձել է խեղաթյուրում։ Այստեղ ինչ որ բան սխալ է,
Նրանք այլևս չեն երևում Աստծո սրբության առջև։ Նրա խոսքն այլևս անվիճելի առավելություն չունի նրանց կյանքում։ Ահա թե ինչու գիտեք, ես կասեմ սա ձեզ։ Յուրաքանչյուր մարգարե պետք է ներդրվի այն բանի մեջ, որ դառնա ականավոր քարոզիչ։ Ուղղակի պարտավոր է, որովհետև ստացվում է, որ նրանք խղճուկ քարոզիչներ են եւ ասում են իրենց խղճուկ քարոզներն իրենց մարգարեություններով։ Եվ նրանց մարգարեություններն Աստծո պարգևների հետևանքը չեն, այլ նրանց կարիքի հետևանքը, որ նրանք հրաժարվում են սովորել քարոզել։ Դուք ինձ հետ եք։ Ես գիտեմ, որ բոլորդ կասեք, այդպես էլ գիտեի, համագումարի այս դասը պետք է բաց թողնեի։ Երեմիան ասում է իր մասին եւ սեփական մարգարեական վիճակի մասին։ Նա ասում է 10-րդ խոսքում, որովհետեւ շնացողներով լցվել է երկիրը։ Օ, մնացեք ինձ հետ, որովհետեւ պատրաստ չեք սրան, որ անեծքի պատճառով երկիրը սուք է բռնել եւ չորացել են անապատի արոտները եւ նրանց ընթացքը չար է եւ նրանց ուժն ուղիղ չէ։ Շնություն բառ չի նշանակում անբարոյական դավաճանություն։ Կներեք։ Շնությունը սա երբ ինչ որ բան ջրով են բացում, կամ ինչ որ բան խառնում ես մի ուրիշ բանի հետ։ Եթե մի բաժակ գինին ջրիկացնես, դու այնտեղ ավելացրիր ինչ որ բան, ինչը գինի չէ, հենց սրա համար շնություն բառը վերաբերում է նաև փոխհարաբերություններին, որովհետև դու ավելացրիր ինչ որ մեկին, ով ի սկզբանե ուխտի մասնակից չի եղել։ Այսպեսով դու ջրիկացրիր ամուսնական խոստմունքի կամ ամուսնական ուխտի կոնցենտրատը, ավելացնելով ինչ որ մեկին, ով ներգրավված չէր այնտեղ։ Բայց սա ոչ միայն սեքսուալ միության մասին է խոսում, որովհետև մենք կարծում ենք, որ եթե մեր շալվարը կոճկված է եւ շրջազգեստը կշտված չէ, մեզ մոտ ամեն բան նորմալ է։ Եվ ես չգիտեմ, թե ինչի համար ենք մենք այնքան մտահոգված սեքսով այդ սերնդի մեջ։ Ինչու մենք պետք է քարոզենք թեմաներ, որոնք մենք բոլորս արդեն պետք է իմանանք։ Երբ ավելի վատ շնությունը տեղի է ունենում ամեն օր, մենք շարունակում ենք ջրկացնել այն, ինչ Աստված խոսեց։ Սա աստիճանական ընթացք է, մենք փոխում ենք Աստվածի որակը եւ բնույթը եւ ամբողջականությունն այնպես, որ մեզ մոտ արդեն գինի չէ, այլ այդպես ներկած ջուր։ Հասկացիր, մենք ջրկացրինք մեր սեփական կյանքը, մեր սեփական հոգին, որով Աստված լցրել է մեզ, որովհետև մենք հրաժարվում ենք բարձրանալ այն չափանիշներին, որտեղ Աստված է, եւ երբ Աստված մեզ պահանջ է ներկայացնում, եւ ես միշտ ասում եմ սա, Աստված ստեղծեց մարդուն իր աստվածային պատկերով, եւ այն պահից, երբ մարդը սայթակեց, նա փորձում է Աստծուն անել մարդկային պատկերով, եւ նրա փոխարեն, որ բարձրանանք աստվածային չափանիշներին, մենք շարունակում ենք Աստծուն իջեցնել դեպի մեր չափանիշները, եւ նրա փոխարեն, որ դառնանք նրան նման, մենք շարունակում ենք նրան անել մեզ նման։ Մենք շարունակում ենք Աստծուն իջեցնել մեր հասկացողության մակարդակի վրա, մենք շարունակում ենք Աստծուն բերել մեր վայրը, փոխանցանք նրա վայրը։ Մենք չենք ուզում փոխվել, մենք ուզում ենք հիանալ, բայց չփոխվել։ 11 խոսքն ասում է, որովհետև թե մարգարեն, թե քահանան կեղծվածը, իմ տանն անգամ գտել եմ նրանց չարությունն ասում է։ Այս սա եզակի է։ Ես ուզում եմ լսեք սա եւ ես ուզում եմ մի պահ դուրս բերել սա իմ սրտից, որովհետեւ Աստված չի անվանում այդ մարգարեներին սուտ մարգարեներ, որովհետեւ սուտ մարգարեները մարդիկ, որոնք շարժվում են մարգարեականի մեջ եւ հանդիսանում են սուտ մարգարեներ, սրանք կանխամտածված մարդիկ չեն, որոնք մտադրված են կործանել կամ աղավաղել կամ ձեռնացել, հաճախ սրանք անկեղծ մարդիկ են։ Դե Դες ոմանք եղել են սուտ։ Մի քանի անգամ ես էլ եմ եղել սուտ։ Որովհետև շարժվում է իմ սրտից, այլ ոչ թե Աստծո մտքից։ Եվ ես գիտեմ, որ ինչ որ մեկը կվերցնի այս կլիպը հենց այստեղից եւ կաղաղակ, ես ասում եի ձեզ, նա անգամ ինքը խոստովանեց սա։ Սա գուցե տպեն քարիզմա եմ հաջորդ ամիս, չգիտեմ։ Լսեք, թե ինչ է ասում Երեմիա 5:31-ը, արագ բացեք ինձ հետ Երեմիա 5:31-ը, մենք դեռ կվերադառնանք Երեմիա 23-ին, որովհետև ես ուղղակի վայելում եմ այս ժամանակը։ Լսեք, թե ինչ է ասում Երեմիա 5:31-ում։ Մարգարեները սուտ են մարգարեանում եւ քահանաները իշխում են նրանց ձևով եւ իմ ժողովուրդն էլ այսպես է սիրում։ Իմ ժողովրդին այդպեսի բան դուր է գալիս։ Ես ուզում եմ, որ դուք հասկանաք, որ պահանջը նրանում է, որ դուք բարձրանաք ազնվության բարձր մակարդակի վրա, որպեսզի բարձրացնեք մարգարեներին հաջորդ մակարդակի վրա։
Ժամանակ է եկել ձեզ համար սկսել պահանջներ ներկայացնել քարոզին, պահանջներ պարգևներին եւ պահանջներ օծությանը եւ այդքան վախեցած չլինել, ասա Աստված, ես փափագում եմ մասնավորության ամենաբարձր մակարդակը, բոլոր սուրբերի մեջ, ոչ ուղղակի պարգևներ, այլ ազատության պարգևներ։ Միթե սա չի հանդիսանում այս համագումարի հիմնական թեման, ամբողջ հարցն ազատության մեջ է, կարևոր է չջրիկացնել նախասկզբնական բաները, որ Աստված տվել է քեզ։ Ես միշտ ասում եմ մարդկանց, որ երեք մակարդակ կա, որտեղ պետք է դատել մարգարեության մասին, առաջին հայտնությունն է, ամենամաքուրն է, եւ Աստված ասում է հայտնությունը, այն միշտ բարձր մակարդակի մաքրություն է պարունակում, դրանից հետո մեկնաբանությունը, ահա թե որտեղ այն սկսում ջրիկանալ, եւ երրորդը միայն կիրառումը, հենց այստեղ է մեզնից շատերը բաց են թողնում իրական էությունը։ Ձեզ հասավ։ Հայտնությունը միշտ մաքուր է, մեկնաբանումը պակաս մաքուր, քան հայտնությունը, իսկ կիրառումը պակաս մաքուր, քան մեկնաբանումը։ Մենք պետք է լսենք, թե ինչ է Աստված ասում, չավելացնելով մեր սեփական մյուս երկու մակարդակները։ Երբեմն մենք պետք է լսենք, թե ինչ է Աստված ասում մյուս մարդկանց միջոցով նրա փոխարեն, որ փորձենք հասկանալ դա, եւ երբեմն չփորձենք հասկանալ դա, այլ պարզապես ընդունենք դա ինչպես որ կա։ Նշանավոր է, որքան եսասիրաբար է այս թիման շարժման եւ փոխհարաբերության գագաթների միջև, եւ տարբեր եկեղեցիների եւ տարբեր հարանմանությունների միջև։ Որքան հարմարավետ ենք մենք միմյանց հետ, ինչպես ենք մենք հաստատում միմյանց, մենք անձայն համաձայնության մեջ ենք միմյանց հետ։ Եթե դու բերում ես Աստվածաշնչյան ուղերձը, մենք կվճարենք քո ծախսերը։ Մեզ կիրակնորյա ժողով է պետք, որը մեր կյանքն ազատ կթողնի որևէ պարտավորություններից, որոնք կդիպեն ճշմարիտ օրինական արժեքներին, որոնք Աստված է դրել մեր մեջ։ Մեզ պետք չէ պատգամ, որը մարտահրավեր կնետի մեր սրտի իրական իսկությանը, մեզ ինչ-որ բան է պետք, որին կարելի է ասել ամեն։ Մենք ուզում ենք լինել ընդունակ ասելու մենք եղել ենք եկեղեցում, ահա թե ինչ ենք մենք ուզում։ Եվ Աստվածաշունչն ասում է, ինչպես քահանան, ժողովուրդն էլ այնպես։ Ահա այստեղ մենք հետ ենք վերադառնում 23-րդ գլուխ 12 խոսքն ասում է. Սրա համար նրանց ճանապարհն իրենց համար խավարի մեջ սահել կոտ տեղերի պես պիտի լինի։ Նրանք պետք է հրվեն եւ նրանում վայր ընկնեն, որովհետեւ ես նրանց վրա չարիք եմ բերելու նրանց այցելության տարին, ասում է Տերը։ Ինչն ասում է, որ դատաստանը վարկենաբար չէ։ Մի կարծես թե Աստված սպանելու է մարդկանց ամեն անգամ, երբ նրանք ինչ որ բան այնպես չեն անում։ Աստված ասաց, ես թույլ կտամ դրա տեղի ունենալ եւ դա տեղի կունենա, երբ ես ուզում եմ, որ դա տեղի ունենա։ Այնպես որ մի կարծես, որ ոչ ճշմարիտ մարգարեին կամ ոչ իսկական մարգարեին կարելի է տարբերել նրանով, որ նա միանգամից կսպանի նրան, եթե նրանք ինչ-որ բան այնպես չեն անում։ Նա նրանց թույլ կտա ապրել, բարգավաճել, բարիք անել, հաջողության նմանություն ունենալ, սա պատգամ է, վրանը խոսում է սրտի ավելցուկից։ Հենց պատգամը նրա հետևից շարժող ուժն է։ Ես վերջերս ասում եմ, ինչ որ մեկին ամենից շատ ինչ որ վերջին ժամանակներում իսկապես խնդրել եմ Աստծուց, մենք հենց նոր վերջացրին գալստյան պասը մեր եկեղեցում եւ մեզից նրանց համար ովքեր իմպես ցակում ունեն, սա կարեւոր ծոմ է։ Ես անկեղծ փնտրում եմ Տիրոջ երեսը, մանավանդ իմ կոչումի մասին եւ նրա թե ինչ է Աստված ուզում, որ ես անեմ, եւ թե ինչի համար եմ ես այստեղ եւ ինչի ենք մենք օգտագործվում եւ որոնք են իմ շարժառիթային գործոնները, որովհետեւ հենց դրա մեջ է իրական ծառայությունը։ Որն է իմ ինչ որ բան անելու շարժառիթը, ինչու եմ անում այն ինչ անում եմ։ Եվ այդ ընթացքում ես իսկապես սկսեցի խոսել Աստծո հետ եւ ասացի Աստված, ես չեմ ուզում, որ ինձ հիշեն միայն որպես մարդ, որը դիպում է մյուս մարդկանց։ Ես ուզում եմ, որ ինձ հիշեն որպես մարդ, ով հպվեց նրանց սրտերին ոչ միայն իրականավոր քարոզությամբ, բայց ես ուզում եմ, որ մարդիկ ասեն ինձ, որ նրանք գիրք են տեսել իմ կյանքում եւ այն, ինչը բոցավառեց իրենց կյանքը, իմ կյանքի կրակն էր։ Ես քարոզում եմ ոչ թե մտքով հասկանալուց, այլ Աստծո նկատմամբ կրքից, եւ իմ ծառայությունն Աստծո նկատմամբ կրքի երկրորդական հետևանքն է։ Ես գուցե նորից անդրադառնամ սրան մեկ րոպեից, որովհետեւ մենք շատ մարդիկ ենք տեսնում, որոնք մտահոգված են ծառայությամբ, այլ ոչ Քրիստոսով։ Սուրբ մարգարեների պատճառով հետևանքներ կան, սրանք վերաբերում են բոլորին։ Հետևանքում տուժում է ողջ եկեղեցին։ 14 խոսքում լսեք ինչ է ասվում, եւ Երուսաղեմի մարգարեներում սոսկալի բան տեսա, շնանալ եւ ստությամբ գնալ, որ չայագործների ձեռքերը զորացնեն, որ հետ չդառնան ամեն մեկի չայությունից։ Նրանց ամենը ինձ համար Սոդոմի պես է եւ նրա բնակիչները Գոմորի պես։ Այլ խոսքերով նրանք տեսնում էին Աստծո խոսքի ճշմարտությունը եւ ուսմունքներն աղավաղված են իրենց զգացմունքային եւ անբարեպաշտ կյանքով։ Լսեք ինձ ամբողջ համոզմունքով, որը ես կարող եմ այսօր տալ։ Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը պատկանում է բոլոր մարդկանց եւ ոչ միայն նրանց, ով մեզ դուր է գալիս։
Եվ ոչ միայն նրանց, ով մեր հասարակական դասում է կամ տնտեսական դասակարգում։ Ես հավատում եմ, որ Աստված ուզում է, որ իր ժողովուրդն ամենից շատ բարգավաճի եւ հաջողակ լինի, ինչպես եւ նրանց հոգին է հաջողակ։ Ես հավատում եմ սրան, բայց ես նմանապես հավատում եմ, որ պարզության մեջ սրբություն կա։ Եվ ես չեմ հավատում, որ մարդիկ տարբերվում են կամ մարդիկ որոշվում են իրենց կյանքի առատությունով։ Եվ ես չեմ կարծում, որ ծառայությունը մեծ է նրանից, որ նրանք իրենց ռեակտիվ ինքնաթիռն ունեն։ Թեև ես կլինեի առաջինը, ով կգներ այն։ Ես նույնպես գիտեմ, որ յուրաքանչյուր ինքնաթիռ գնող քրիստոնյային կա կառավարության կաշառակեր անդամ, որն ունի ինքնաթիռ։ Կա ինքնաթիռ ունեցող թմրանյութ վաճառող եւ ինքնաթիռի արկայությունն իմ կյանքում Աստծո ներկայության վկայություն չի հանդիսանում, սա միայն կրկնակի արտոնություն է, այն չի հանդիսանում աստվածային առատության որոշիչ գործոն։ Ես ուզում եմ ինքնաթիռ, մի մտահոգվեք, որովհետև գուցեև կգնեմ այն ինձ համար կամ կթռչեմ էլի ինչ-որ մեկի ինքնաթիռով, բայց բանը նրանում է, որ մենք պետք է զգույշ լինենք, որ մեր պատգամները ջրկացած չլինեն մեր ցանկություններով եւ մեր ձգտումներով։ Նույնպես հետևանք կա եւ չարագործների ձեռքերում։ Մեր հռչակման մեջ չկա ոչինչ, ինչը որ զղջում եւ ապաշխարություն է բերում։ Որովհետև զղջում նշանակում է շրջադարձ։ Նշանակում է վերադարձ սեփական ակունքներին, զղջալ նշանակում է շրջվել, շրջվել նշանակում է վերադառնալ ինչին, վերադառնալ որտեղից որ եկել ենք։ Աստված մեզ կոչ է անում վերադառնալ ակունքներին։ Նա կոչ է անում մեզ վերադառնալ սկզբնական մտադրությանը, որը նա ի սկզբանե տվեց մեզ սկզբնական նպատակին։ Գուցե անգամ ոչ այնքան ծառայությանն, որքան հաղորդակցությանը, ծառայությունը փոխհարաբերությունների երկրորդական հետևանքն է միայն։ Մնացեք ինձ հետ, ես հիմա կսկսեմ քարոզը, դեռ շուտ է։ Ես Կալիֆոռնիայի ժամանակով եմ, այնպես որ հիմա դեռ 8-ին 10 է պակաս։ Տասնհինգ 16 խոսքերն ասում են. «Սրա համար այսպես է ասում զորաց Տերը մարգարեների մասին. ահա ես նրանց օշինդր պիտի ուտեցնեմ եւ նրանց լեղի ջուր պիտի խմեցնեմ, որովհետեւ Երուսաղեմի մարգարեներից ապականություն դուրս եկա բոլոր երկրի մեջ»։ Ահա թե ինչ եմ ուզում որ հասկանաք, Աստված նրանց չի անվանում սուտ մարգարեներ, նա շարունակում է նրանց մարգարեներ կոչել, նա շարունակում է ասել այս մարգարեները, նրանք սուտ մարգարեներ չեն, բայց նրանք թույլ տվեցին ինչ-որ բանի ապականել նրանց։ Ես ուզում եմ որ դուք հասկանաք, որ յուրաքանչյուր մարգարե ընդունակ է սխալվելու։ Յուրաքանչյուր մարդ, ով շարժվում է Աստծո ցանկացած դրսևորման մեջ, ընդունակ է սխալվելու, եթե սիրտը մաքուր չպահի։ Դու պետք է մաքուր պահես սիրտը։ Դու չես կարող թույլ տալ քո ծառայության նախտոտված դառնալ իրերով եւ առարկաներով։ Նա պետք է դառնա կենտրոնական փափագն ամեն բանում, ինչ որ մենք կանք եւ ամենում, ինչ փափագում ենք։ Նա պետք է դառնա որոշիչ գործոնը, ուրիշ ոչինչ։ Ես չեմ ուզում նրանց ոչինչ բացի նրանից։ Ոչինչ։ Մնացած ամենը երկրորդական է, որովհետև ուրիշ բան ինձ այլևս պետք չէ։ Ես ուրիշ ոչ մի բանը չեմ ցանկանում ավելի, քան նրան։ Նկատեք, որ Աստված շարունակում է նրանց մարգարեներ անվանել։ Ինչու՞։ Որովհետև նրանց հետևից մնաց իրենց պաշտոնական տիտղոսը։ Թեև սա եւ պղծություն է, ինչու՞։ Չկա ոչինչ ավելի սրբապղծված, քան սրբությունը, որը չունի ավելի ճշմարիտ սրբացում։ Եվ այնքան էլ վատ չէր լինի, եթե սուտ մարգարեները սուտ բան մարգարեանային։ Հասկանում եք սա։ Սա խնդիր չէր լինի։ Դու գիտեք այդ գուշակի մասին Յամայկայից հեռուստատեսությամբ։ Եվ նա իսկական չէ, որովհետև ես ծանոթ եմ այդ ակցենտին, ես ապրել եմ Յամայկայում, նա կեղծում է։ Սա իսկական ակցենտը չէ, հասկանում եք։ Իմ ակցենտից լավը չէ։ Հասկացեք, խնդիր չկա նրանում, որ նա սուտ է մարգարեանում։ Որովհետև նա սուտ մարգարե է։ Սա այն է, ինչ անում են սուտ մարգարեները, նրանք սուտ են մարգարեանում։ Ոչ մի վատ բան չկա նրան, որ այդ տղամարդը խոսում է այդ բոլոր մեռելների հետ սենյակում, սա կարծես քո մայրն է, քո տատիկը, ինչ էր այդ տղամարդու անունը։ Խենթ, որ խոսում է մեռելների հետ։
Ոչ մի զարմանալի բան, նա սուտ մարգարե է, նա երբեք չէր դավանում Քրիստոսին։ Եվ պղծություն նրան չէ, որ այս մարդիկ մարգարեանում են, այլ Աստծո մարգարեները, նրանք, ովքեր հռչակում են Տեր Հիսուս Քրիստոսի անունը, թույլ տվեցին իրենց լցվել ապականությամբ, իրերով, հագուստով եւ պղծություն դառնալ նրանից, որ մարգարեացել են մարդկանց այն, ինչ մարդիկ էին ուզում լսել, այլ ոչ թե այն, ինչ Աստված է ասում։ Ես ոչ մի հանձնարարություն չունեմ ասելու որևէ բան, բացի նրանից, ինչ Աստված է ասում ինձ ասել։ Ինձ չի ուզում որքան եք դուք քաշելու ինձ չի ուզում որքան եք պահանջելու, ես ոչինչ չեմ ասել, եթե Աստված չի ասել ինձ ինչ-որ բան ասել քեզ, դե այն պատճառով որ մարգարե եմ, ես կարող եմ մտնել եւ մի փոքր բան ստանալ նաեւ քեզ համար, բայց ինչի համար, ես ինչ է, կրկեսից աղրացու եմ, ես ինչ է, վանդակում եմ փակված, որ խուտուտ տամ քո հոգեվոր մեծամտությունը, թե ես կանչված եմ լսելու Աստծո ձայնը եւ նրա փոխարեն, որ ինձնից պահանջած քո հոգեվոր կմահաճույքների մխիթարությունը, կրկեսի տոմս գնիր քեզ համար, գնա, իսկական շոու նայիր, իսկ մարգարեն թող Տիրոջ խոսքը մարգարեանա։ Դադարիր մեզ զանգուլակ եւ խաղալիք սարքել, մեծացիր եւ կանգնիր քո համայնքում եւ ասա, ես հրաժարվում եմ թույլ տալ քեզ խուտուտ տալ ինձ եւ ուսիս հարվածել եւ ինձնից երկրորդական քաղաքացի սարքել, ես պահանջում եմ, որ դու Տիրոջից խոսք լսես, դու իսկական խոսք լսես ինձ համար։ Մի արի ինձ մոտ քո էժանագիր մարգարեությամբ, ես չեմ ուզում այն պետք է խոսք, որը կփոխի իմ կյանքը։ Երբ մենք վերցնում ենք արտահայտությունը, այսպես է ասում Տերը, եւ սկսում ենք այն ամեն տեղ շաղ տալ, ինչպես ավազն են շաղ տալիս սառույցի վրա։ Չենք հաստատում այն խոսքով, եւ օգտագործում ենք այն, որ երջանկություն վայելենք մեր հիմարության մեջ եւ մտածենք, որ նրանց որ դու թույլ տվեցիր քեզ ասել այսպես է ասում Տերը, որ մենք պարտավոր ենք։ Լսել, թե ինչ է ասում Տերը։ Եթե այսպես է ասում Տերը, օգտագործվում է միայն նրա համար, որ գրավենք մեզ լսողների ուշադրությունը, ուրեմն մենք պղծեցինք սրբությունը։ Այսպես է ասում Տերը, Տերն է ասում դա, ինչու։ Թույլ տվեք ասել սա։ Որն է Տիրոջից խոսք ասելու քո շարժառիթը։ Թույլ տվեք ինձ ասել ձեզ ինչ-որ բան, Աստված է խոսում բոլորին։ Նա խոսում է բոլորին, դու ստիպված կլինես հարց տալ քեզ նախքան Տիրոջից խոսք տալը։ Ինչու պետք է պարտադրյասեմ սա։ Եվ կարևոր չէ անգամ եթե եւ Աստված խոսեց քեզ, եթե քո շարժառիթները ցանկացած պահին պղծված էին, դու կարող ես պղծել այդ ամենը։ Եթե դու մարգարեանում ես, որ քեզ տեսնեն, եթե դու մարգարեանում ես քո ծառայությանը կշռավելացնելու համար, եթե դու մարգարեանում ես որևէ այլ պատճառով, քան որ Աստված է խոսել, դու սխալ ես մարգարեանում եւ անգամ եթե Աստված խոսել է, եթե քո շարժառիթները ապականված էին, հնազանդությունը խոսքին չի վերաբերվում, այլ քո շարժառիթներին։ Եվ դրա համար դու պետք է ասես Աստված, ես չեմ կարող տալ այս խոսքը, որովհետև չեմ կարող վստահել իմ շարժառիթներին, որովհետև դու միակը չես, ով լսեց այս խոսքը, այնպես որ դու նստիր եւ հնազանդություն ու խոնարհություն սովորիր եւ թող նա խոսքնելի ինչ որ մեկին տա, որովհետև Աստծո խոսքը դռները բացելու գործիք չէ, որը մենք օգտագործում ենք, որ ձեռնացենք պահը, սա նրա խոսքն է։ Եվ երբ նա է խոսում, երկիրը ցնցվում է եւ երկինքները դողում են եւ մոխիրը թափվում նրա ոտքերի պատվանդանից։ Մեկ խոսքով նա ստեղծեց երկինքն ու երկիրը։ Սա հենց նույն ձայնն է հնչում իր մարգարեների շուրթերին։ Եվ եթե նրանք աստվածային մտադրություններ չունեն խոսքի հետ միասին, թույլ տվեք ասել սա, բավական չէ, որ Աստված է խոսում։ Աստված աշխարհը ստեղծեց ոչ միայն իր խոսքով։ Դե դուք գիտեք, որ ես ժամանակ առ ժամանակ հակասող ինչ-որ բան պետք է ասեմ։ Հակառակ դեպքում նրանք այստեղ չեն կարողանա դիմանալ ամբողջ երեկո։ Ոչ։ Աստվածաշունչն ասում է, որ Աստծո հոգին շրջում է ջրերի վրա, եւ այն ժամանակ Աստված ասաց. Խոսքն առանց հոգու մաքրության բավական չէ ազատագրություն բերելու համար։ Մարդու հոգին մաքուր պետք է լինի, երբ Տիրոջ խոսքն է դուրս գալիս։ Եթե խոսքն անմաքուր հոգով է դուրս գալիս, սա չի հեռացնում խավարը, այլ ավելի խավար է առաջացնում։ Սա չի հեռացնում խառնաշփոթությունը, սա ավելի խառնաշփոթություն է առաջացնում։ Այնպես որ մենք պետք է քննենք մեր սրտերը։
հետաքրքիր է ով է դեռ ինձ հետ։ Եթե դուք ինձ հետ չեք, սարսափելի չէ։ Ես վերադառնալու տոմս ունեմ։ Նա շարունակում է եւ ասում. «Մի լսեք ձեզ համար մարգարեացող մարգարեների խոսքերին, նրանք ձեզ խաբում են, ահա որտեղ է հետաքրքիր դառնում 16 խոսք։ Ասվում է, իրենց սրտի տեսիլքն են խոսում եւ ոչ թե Տիրոջ բերանից։ Նրանք ասում են ու ասում են ինձ անարգողներին. Տերը խոսեց, խաղաղություն է լինելու ձեզ համար, եւ ամեն իր սրտի կամակորությամբ վարվողներին ասում են, ձեզ վրա չարիք չի գալու»։ Միթե սա ներկա սերնդի հռչակումը չէ։ Նրանք շարունակում են ասել բոլորին. խաղաղություն։ Գիտեք, մի անգամ ինչ-որ մեկն ասաց ինձ, գիտես ինչպես հասկանալ, որ Աստված է խոսել քեզ, դե սովորաբար ասում է, որ սկզբունքներից մեկն է, երբ Աստված խոսք է ասում քեզ, քո սրտում խաղաղություն կլինի սրա համար։ Ես հարցրի, որտեղ ես ավերցրի, ինչ, որտեղ ես դու կարդացել Աստվածաշնչում։ Որտեղ, երբ Երեմիան ճանապարհվեց Երուսաղեմ եւ ասաց. «Ախ Երուսաղեմ, Աստված կկործանի քո պատերը, եւ տեսնում եք այն թագավորին դրսում, նա կսպանի ձեզ բոլորիդ, բոլոր լսողներին, բոլորին, ձեզնից ոչ ոք ողջ չի մնա»։ Լսիր, սիրս այնքան խաղաղ է, ասաց Երեմիան։ Այնքան խաղաղ։ Ալելույա։ Հաստատ սա Աստծուց է, որովհետև սրտիս մեջ խաղաղ է։ Նրանք իրենց սեփական երևակայություններն են մարգարեանում ձեզ։ Ես ասել եմ ձեզ ավելի վաղ շարժառիթ կա։ Ձեզից ոմանք կարող են նայել ինչ-որ մեկին եւ դուք միանգամից կարող եք ասել, ես ինքս գիտեմ, որ շարժվում եմ մարգարեականում։ Ես կարող եմ նայել ինչ-որ մեկին եւ բաներ կան, որոնք միանգամից երևում են, բայց զգուշ եղիր, մի աղոթիր մարդկային զգացմունքներով։ Եվ ես ասում եմ դա, որովհետեւ Աստված Վենետ մարգարեուն մանդատ է տվել անկեղծություն վերադարձնել մարգարեությանը։ Ամբողջ այն տարին, որ ես ճանաչում եմ, նա շարունակում է ինձ ասել անկեղծության կարևորությունը, եւ ինձ թվում է, առաջին անգամ, երբ մենք հանդիպեցինք, նա նստեց եւ ասաց. «Լսիր, եպիսկոպոս, երբ մենք միասին հաց ենք ուտում, ես ուզում եմ քեզ հետ ուխտի մեջ մտնել, բայց նախ ես պետք է համոզվեմ, որ դու անկեղծ ես»։ Եվ ես ասացի նրան. «Ես ուղղափառ եկեղեցու եպիսկոպոս եմ, մենք անկեղծ չլինելու ոչ մի շանս չունենք։ Մեր եկեղեցուն չի կարելի անգամ փշրանք սեղանի տակ թափ տալ»։ Կհանդիպես նրանցից ոմանց, ում հետ ես եմ հանդիպում, բայց նա հարցնում էր սրա մասին. Ինչու է անկեղծությունն այդքան կարևոր։ Ես կարող եմ ձեզ ասել, թե ինչու է այն այդքան կարևոր։ Եվ ահա թե ինչի մասն է այստեղ ասվում, հասկացիր, դու չես կարող, անգամ մարգարեականի մեջ դու կարող ես նայել ինչ-որ մեկին եւ դու ունես հենց որ սովորում ես շարժումներին, դու կարող ես նայել ինչ-որ մեկին եւ ասել, դու կարող ես խոսքն ասել եւ խաղալ նրանց զգացմունքների վրա։ Ահա թե ինչու եմ նայում հոգեբաններին ու ասում, այնքան էլ մեծ չէ տարբերությունը, մեծ չի տարբերությունը։ Մենք պարտավոր ենք մաքուր պահել մեր շարժառիթները, չփորձել մարգարեանալ սեփական երևակայությունները։ Երբեք չեմ մոռանա, ես ասել եմ ինչպես ինչ որ մեկն ասել, երեք Աստված խոսեց ինձ լսելի ձայնով, եւ ես հարցրի, եւ դու եկար սրա մասին պատմելու ինձ։ Դու կանգնած ես ներկայության մեջ պատմելու, որ երեք նա խոսել է քեզ, եւ քո մազերը դեռ չեն թափվել։ Ինչու ենք մենք ստիպված լինում արդարացնել մեզ Աստծո հաշվին։ Ինչու ենք մենք ամեն պահ, ամեն իրադարձություն դարձնում սուպեր հոգևոր, նրա փոխարեն որ ուղակի ասել ես մղում զգացի, ինչու միշտ ծածկվել, սա Տերն է ասում, այլ չասել ես ինչ-որ բան եմ զգում իմ հոգու մեջ, չեմ ասում, որ սա Աստված է, եթե դու իսկապես համոզված չես, որ սա նա է։ Երբեմն դու պարզապես մղումներ ես ունենում եւ մի ծածկվիր իր անունով, որովհետեւ անգամ եթե սա նա է, կարևորն այն է, որ նա փառք ստանա, կարևոր է, որ նա փառավորվի։ Նա է, ով պետք է ստանա ամբողջ փառքը, երբ ամեն բան հետևում է, եւ կարևոր չէ կասեն նրանք թե ոչ, լսիր, հիշում ես ինչպես մարգարեացար ինձ, սա կարևոր չէ, ինչ չի ուզում, արդյոք հիշում ես, որ դա հենց ես ասացի, որովհետեւ ես երբեք դա չէի ասել, ես ոչինչ չգիտեմ, բայց Տեր Սաբաոթը գիտի իմ ճանապարհը, եւ երբ ես դուրս եմ գալիս որպես մաքուր ոսկի, իմ զարգացման մասին չէ խոսքը, այլ նրա զարգացման մասին։ Խոսքը նրա թագավորության զարգացման մասին, նրան փառք տալու մասին է, նա միայն արժան է գովաբանության, ես գրեթե վերջացրի իմ առաջին կետը։ Խաղաղություն է լինում ձեզ համար եւ ամեն իր սրտի կամակորության վարվողներին ասում են ձեզ վրա չարիք չի գալու։ Ինչ է իսկական մարգարեին կեղծ դարձնում, երբ նա կեղծ մխիթարանքներ է տալիս։ Կեղծ քաջալերանքներ, որոնք հաշվի չեն առնում իրադարձությունների ճշմարտությունը, որոնց հետ պետք է բախվենք։ Երբեմն մենք սուտ մարգարե ենք դառնում ոչ նրա պատճառով, որ ուզում ենք վնասել,
Այլ երբեմն մենք այնքան ենք մտահոգված մարդկանց համար, որ սկսում ենք քաջալերել մարդկանց, եւ մենք ուզում ենք, որ դուք ձեզ ավելի լավ զգաք, որովհետեւ մեզ դուր չեն գալիս ձեր տանջանքները։ Եվ մենք ասում ենք ամեն բան լավ կլինի, ոչ նրանց, որ Աստված ճշմարտապես խոսեց մեզ, որ լավ կլինի, այլ մենք ուղղակի չենք, մենք ուզում ենք քաջալերել ձեզ, բայց հասկացիր, սա քաջալերանքի պարգև է, սա մարգարեության պարգև չէ։ Քաջալերանքը, երբ դու ասում ես, լսիր ամեն բան լավ կլինի, ես կողքիդ եմ, իսկ ահա այսպես է ասում Տերը, սա մարգարեություն է, եւ դու չես կարող օգտագործել մարգարեության պարգևը քաջալերանքի համար, որովհետեւ երբ մարդիկ անցնում են ինչ-որ բանով, եւ դու պետք է նայես նրանց եւ ասես, Աստված ընդհանրապես չի օգնելու քեզ, դու ինքդ պետք է անցնես դրանով, ավելի լավ չի լինի, դու կարող ես հռչակել, հայտարարել, պահանջել, խոսել, բռնել եւ խոստովանել, ոտքերով դոփել, գողանալ, թղթադրամ օգտագործել գնումների համար, պարտք անել գնումների համար, կարևոր չէ։ Ոչինչ սրանից։ Եվ իրավիճակներ կան հակառակ հանրաճանաչ աստվածաբանության, որոշ իրավիճակներից հռչակումներով դուրս չես գա, դրանք կարգադրված են Աստծո կողմից, որ դու անցնես դրանցով եւ գլուխ հանես դրանցից, որովհետեւ նա փորձում է մարզել քո բնավորությունը։ Եվ բնավորություն ձեռք չես բերու զոհասեղանի մոտ $100 զոհաբերություններով եւ մարգարեություններով, բնավորությունը ծեծվում է քո աղոթքի սենյակում, քո մեքենայում, երբ ոչ ոք չի թփթփացնի քո ուսին եւ ոչ մի մարգարե, երբ ոչ ոքի չի փոխի քո փամփերսը եւ չի լացի քեզ հետ, Աստված ասում է վերջապես կսովորես ինձ հուսալ եւ ոչ ոքի ինձնից բացի։ Եվ դու չես կարողանա պրծնել սրանից։ Շատ ուժեղ ինչ-որ բան դու մարգարեացել էիր ավելի վաղ եւ նստած էի ես այնտեղ եւ երբ մարդիկ տալիս են, երբ Աստված օգտագործել էր Աստծո կնոջը նորմալ ներբերատվություններ պահանջելու համար եւ ես այնքան էի տպավորված նրանով, որ մարդիկ տալիս են եւ մարդիկ բերում էին իրենց իրերը եւ այլն։ Եվ միաժամանակ ես նստած էի այնտեղ մեջքով հենված եւ ձեզնից ոմանք նայում էին ինձ, իսկ ինչու նա չի կանգնում, որովհետեւ ես հետևում եի, ահա թե ինչու են ինձ եպիսկոպայի անվանում, եպիսկոպոս, հսկել, նայել, նստել։ Ես նոր չեմ, ես գալիս եմ որոշ հասկացողությամբ եւ ես փորձում եմ տեսնել մարդկանց սրտերը եւ Սուրբ Հոգին խոսեց ինձ ու ասաց Վերոն, ինչ է ճիշտ չէ այս պատկերում։ Ես ասում եմ, չգիտեմ, Աստված դու ասա ինձ։ Խնդիրը նրանում է, որ մարդիկ իրենց այնպես են պահում։ Կարծես սա գերբնական է։ Նա ասում է. Ես փափագում եմ օրվան, երբ այդպիսի նվիրատվություն ամենօրյա իրադարձություն կդառնա։ Անպայման չէ համակումարի սպասել, անպայման չէ սպասել, որ ջազային խումբն ինչ-որ բան նվագի եւ ինչ-որ մեկը երգի։ Մարդիկ մեքենայաբար ուզում են տալ եւ օրհնել, երբ տալը դառնում է բնավորության մասը, երբ մենք գիտենք, որ կարիք կա, քեզ պետք չէ մարգարեություն, անպայման չէ, որ Տերը խոսի քեզ ինչ-որ բան, եւ գիտես թե ինչն է սարսափելի։ Ձեզնից ոմանք եկեղեցի են գնում մարդկանց հետ եւ ձեզ մարգարեություն է պետք որ հասկանանք, որ նրանք խնդիրներ ունեն, որովհետեւ դուք չափազանց զբաղված եք, որ նրանց հետ ուխտի մեջ լինեք։ Դուք պետք է սրանով ապրեք, որ Տերը ստիպված չլինի ասել ձեզ եւ մենք ստիպված չլինենք նրանց օգնությունը փնտրել։ Դուք պետք է ներքաշված լինեք նրանց կյանքի մեջ ամեն օր։ Տերը մղեց ինձ մթերքներ գնել քեզ համար։ Ես սոված եմ եւ Տերը ստիպված է քեզ մղել ինձ համար մթերքներ գնել, ես կերակուր չունեմ եւ Աստված ստիպված է երկնքից իջնել եւ ասել քեզ, որ իմ երեխաները սոված են եւ դու մթերքներ ես թափում եւ Աստված, ով ղեկավարում է ամբողջ տիեզերքը, ստիպված է թագավորությունով կառավարելու մեջ time out վերցնել եւ իջնել թուլսա եւ ականջից շշնջալ, թանկագինս, գնա նրա համար կերակուր գնիր։ Այստեղ սարսափելի սխալ ինչ-որ բան կա, ես ինքս ինձ կզոհաբերեմ։ Ես ինքս ինձ կզոհաբերեմ սատանան ստախոսը։ Մենք պետք է լսենք Տիրոջ խոսքը։ Մենք պետք է մարդկանց վերադարձնենք Աստծո հետ հարաբերություններին։ Օ, եթե մենք ձգտեինք նրան, ես գրեթե վերջացրի։ Որովհետև ով է կանգնել Տիրոջ խորհրդում եւ տեսել ու լսել նրա խոսքը, ով է ականջ դրել նրա խոսքին ու լսել, ահա բանալի խոսքի 18 խոսք։ Ես նույնիսկ ուզում եմ վերցնել այդ խոսքը եւ ուղղակի ընդգծել այն յուրաքանչյուրի Աստվածաշնչում։
Որովհետև ահա թե ինչ է Աստված ասում քեզ, սա Աստծո սիրտն է, լսում եմ։ Աստված ասում է, նա բարկանում է։ Նա բարկանում է մի փոքր այստեղ, նա արդեն զսվել է։ Ահա թե ինչու մարգարեները սիրում են բարկանալ, մենք ուղղակի Աստծո պես ենք։ Բայց Աստծո բարկության մեջ նա ասում է, ահա թե ինչու՞մն է խնդիրն իրականում։ Ով է ժամանակ հատկացրել նրա համար, որ կանգնի իմ խորհրդում։ Ով է ժամանակ հատկացրել նրա համար, որ մի քանի հանդիպում չեղյալ համարի, փոխի իր ցուցակը եւ մի կողմի դնի իր տիտղոսն ու ասի. Աստված, ինչ ես ասում։ Ով տեսավ ու լսեց իր խոսքը եւ ով ուշադրություն հատկացրեց իր խոսքին ու լսեց։ Անգամ նրանք, ովքեր կանչված են մարգարեներ լինելու, ասում են Աստծո խոսքը, որը ստացած չէր Աստծո խորհրդում։ Միշտ բաներ կան, որոնք մենք կարող ենք։ Մարգարեն կարող է որևէ բան իմանալ ինչ-որ մեկի մասին, բայց եթե պահանջ չկա հայտարարելու սա, նա չի կարող արձակել այն։ Այնպես որ երբեմն դուք մոտենում եք ինձ եւ ես ինչ-որ բան գիտեմ, դեն ինչ-որ բան է հայտնում ինձ, բայց բանը նրանում չէ, որ ես ասեմ դա քեզ, այլ նրանում Աստված ինչ ես դու ասում։ Եվ այն ժամանակ ես պետք է վերադառնամ իմ սեփական խնդրին, ինչու ես ինչ է փորձում եմ տպավորել քեզ։ Ես մարգարեանում եմ քեզ ուղղակի, որ դու իմանաս, որ ես իսկական մարգարե եմ։ Որովհետև եթե ես փորձում եմ քեզ ապացուցել, որ ես իսկական մարգարե եմ, ուրեմն ես արդեն անձնական ճգնաժամ ունեմ։ Եթե ես փորձում եմ ապացուցել քեզ, թե ով եմ ես, ուրեմն խնդիրը նրանում է, որ ոչ թե քեզ է խոսք պետք, ինձ է խոսք պետք։ Ողջույն Դավիթ, Դավիթը մարգարե էր, եւ երբ Դավիթը գնաց Գողիաթի դեմ կռվելու, նա դուրս եկավ Դավթի դեմ կռվելու եւ Սավուղն ասաց նրան. ահա Դավիթ վերցրու իմ սպառազինությունը, Դավիթն ասաց. դուք ինձ ներեք, տեսնում եք, սա թագավորի սպառազինությունն է, ես թագավոր չեմ, այլ հովիվ։ Եթե ես պետք է հաղթեմ այդ հսկան, ես կհաղթեմ նրան ոչ թե որպես թագավոր, ես նրան կհաղթեմ որպես հովիվ։ Ես գիտեմ, թե ով եմ ես, ինձ պետք չէ քո սուրը, ինձ պետք չէ քո նիզակը, ինձ պետք չէ քո տիտղոսը, ես դուրս կգամ այստեղից, կվերցնեմ իմ պարսատիքն ու փայտը եւ ես կպատրեմ նրան որպես հովիվ, որովհետեւ ես բավարարված եմ նրանով, թե ով եմ ես։ Պարտադիր չէ, որ հերթական ավետարանի չլինեմ, պարտադիր չէ, որ հաջորդ մեծ քարոզի չլինեմ, պարտադիր չէ Աստծո հերթական մեծ մարդ լինեմ։ Ես գիտեմ, որ ես այն եմ, ինչ Աստված կանչել է ինձ եւ ես բավարարված եմ նրանով, թե ով եմ ես։ Եվ եթե Աստված պատրաստվում է անել դա նա կանի դա այնպես ինչպես կամ։ Եվ ինձ պետք չէ որևէ բան հագնել, ինձ պետք չէ որևէ մեկը ձևանալ, ինձ պետք չէ կեղծել, ինձ պետք չէ ոչինչ անել, ես բավարարված եմ ինքս ես լինելով։ Եվ եթե Աստված պատրաստվում է օգտագործել ինձ, նա կօգտագործի ինձ որպես ինձ։ Ձեզնից ով է լսում ինձ Սուրբ Հոգով։ Ահա ինչ եմ փորձում օգնել ձեզ լսել։ Մենք պետք է բավարարվենք չծածկվելով Աստծով։ Մենք պետք է հավատարիմ լինենք, մենք պետք է հավատարիմ լինենք սկզբնական նպատակին եւ մտադրության, որ Աստված դրել է մեր մեջ։ C.S. Lewis այս տարի մեծագույն քրիստոնեական գրող գրել է. Աստծո մեծագույն պարգևը քեզ այն է, որ նա թույլ տվեց քեզ լինել ինքդ դու։ Խնդիրը նրանում է, որ մենք փորձում ենք դառնալ երկրորդ Թեդի Ջեյքսը, երկրորդ Ջեքի Մակկալանը, երկրորդ Պամբանետը, Ալեն Մալեն, փորձում ենք դառնալ երկրորդ Լի Ռեյ Թոմփսոնը, փորձում ենք դառնալ երկրորդ եպիսկոպոս Աշը, փորձում ենք լինել երկրորդ ինչ որ ցանկանում ես դառնալ։ Դու չես կարող դառնալ մենք։ Եվ մենք չենք կարող դառնալ դու։ Դու նույնիսկ չէիր էլ ցանկանա լինել մենք։ Քեզ վրա այս փարաջան այնքան լավ չէր նայվի։ Թույլ տվեք ասել ձեզ, ահա ինչ։ Զարմանալի է, ինչպես է ամեն բան Աստծո մեջ վերջին վերլուծությամբ հանգեցվում փոխհարաբերությունների։ Նա երբեք ոչինչ չի տա հարաբերություններից անջատ։ Երբ նա Մովսեսին կանչեց լեռան վրա, որ Մովսեսը ստանար օրենքի տախտակները, որպեսզի կարողանար սովորեցնել նրանց, Մովսեսը նախ պետք է բարձրանար եւ լիներ այնտեղ։ Ինչպես ենք մենք համարձակվում ասել, այսպես է ասում Տերը, երբ կանգնած չենք եղել Տիրոջ խորհրդում եւ չենք լսել իր խոսքերը։ Ես կարծում եմ, որ անհնար է լսել ում պատահի, թե ինչ է ասում Աստված, երբ մենք մեր ողջ ուշադրությունը կենտրոնացնում ենք մեր փքվածության վրա, նրա վրա թե ինչպես եմ նայվում, այլ ոչ թե կոտրվածության վրա։
Մի անգամ ինչ-որ մեկն ինձ հետ խնդիրներ ուներ եւ նա ասում է. «Ինչու ես դու միշտ փարաջա հագնում»։ Միայն փարաջայի մասն ես մտածում, այս փարաջաները տարօրինակ են երևում։ Եվ ես պատասխանեցի. «Քեզ մոտ մանուշակագույն պիջակ է, դեղին շալվար եւ վառ կանաչ կոկորտիլոսե կոշիկներ, եւ այդ ես եմ տարօրինակ երևում»։ Դու գիտեք, որ սա ճիշտ է, դե եկեք։ Սրա մեջ ոչ մի վատ բան չկա, բայց բանը սրանում չէ։ Բանը ընդհանրապես սրանցից ոչ մեկի մեջ չէ, բանն Աստծո մեջ է։ Երբ ենք վերջին անգամ հանդիպել մարդու, ով ասի, գիտես, մոռացիր, խոսքը սրա մասին չէ, խոսքը նրա մասին է, որ դու կոտրված ես Տիրոջ առջև։ Մենք սխալ չափերով ենք գնահատում մարդկանց, որոշակի հնազանդություն կա։ Աստվածաշունչն ասում է, որ Մովսեսը երկրի բոլոր մարգարեներից մեծագույնն էր։ Լսիր սա, նա բոլոր մարգարեներից մեծագույնն էր։ Աստվածաշունչը նույնպես ասում է, որ նա ամենահես մարդն էր երկրի երեսի վրա։ Աստվածային կապ կա հեզության եւ մարգարեական մանդատի միջև։ Որքան շատ է քո կյանքում մարգարեականը, այնքան շատ է հեզությունը։ Ես հնարավորություն չունեի այս շաբաթ հանդիպել եպիսկոպոս Թեոդոր Բիսմարկին։ Ես երբեք հնարավորություն չունեի հանդիպել նրան։ Վերջին 10 տարիներ ես շրջում եմ համագումարներ անելով նույն եկեղեցիներում, եւ բոլորն ինձ ասում են, որ նա մեծագույններից մեկն է, դու պետք է լսես նրան։ Եվ ճիշտն ասած, դրանցից ոչինչ չտպավորեց ինձ։ Ես լսել եմ զորավոր քարոզներ, այն ինչը տպավորեց ինձ այդ նույն մարդու մասին, որ բոլորն ասում են, դու ոչ միտեղ չես գտնի ավելի խոնարհ մարդ եւ ավելի հես։ Օ, եթե Աստծո բոլոր տղամարդիկ եւ կանայք նկատվեին իրենց կոտրվածության եւ խոնարհության համար։ Օ, եթե մենք բոլորս այդքան կոտրված լինեինք Աստծո առջև, որ մարդիկ լսելուց առավել, թե ինչ ենք ասում, նշեին մեր կյանքն ու ասեին. Աստված նրան զորավոր կերպով է օգտագործում եւ դա երբեք չէր հարվածում իր գլխին։ Աստված նրան զորավոր կերպով է օգտագործում եւ նա երբեք չէր համարում, որ ինչ-որ մեկն ինչ-որ բանով պարտավոր է նրան։ Աստված զորավոր կերպով է օգտագործում նրանց եւ սա երբեք չէր անհանգստացնում նրանց։ Սա չի խանգարում նրանց։ Ով կանգնած էր Աստծո խորհրդում։ Ժամանակակից ծառայության բնութագրերն են ծառայության եւ հարաբերությունների բաժանումը։ Մենք ծառայությունը դարձրել ենք ինքնանպատակ, լսեք ինձ։ Որովհետև ահա ամենամեծ վտանգը։ Ամենամեծ վտանգը նրանում է, որ որպես հովիվներ, ավետարանիչներ, քարոզիչներ եւ եթե դուք եկեղեցում հովիվ եք, դուք գիտեք սա, որովհետև բախվում ենք սրա հետ։ Գրեթե անհնար է ղեկավարել, որովհետև բոլորը ձեր եկեղեցում ուզում են քարոզել։ Ես երբեք այդքան շատ մարդ չեմ հանդիպել, ովքեր կարծում են, որ կանչված են անելու այնինչ պատահի, հնազանդությունից բացի։ Յուրաքանչյուրը խոսք ունի։ Բոլորը կանչված են քարոզելու, բոլորը կանչված են ավետարանելու, բոլորն արդեն մարգարեներ են, բոլորն արդեն առաքյալներ են։ Ծառայությունը մեր շարժառիթային գործոնն է։ Մենք ուղղակի ուզում ենք ծառայել։ Սա ամենն է, ինչ քեզ պետք է։ Մենք ուզում ենք լինել ծառայողներ, բայց մենք չենք ուզում նրա հետ հարաբերությունների մեջ լինել։ Այսպեսով ինչ ենք մենք անում հիմա, մենք շարժվում ենք եկեղեցի ծառայության մեջ։ Ես այստեղ եմ, քանի դեռ չէ։ Բայց դու չես կարող եկեղեցի կառուցել, դու չես կարող ծառայություն կառուցել, եւ մարդիկ ունես, որոնք չեն կարող քեզ հետ ուխտի մեջ լինել այն սահմանից դուրս, ինչը նրանց համար հարմար է։ Քանի դեռ Աստված նրանց մի ուրիշ դուր չբացի։ Տերը, դու գիտեք ինչ որ մեկին սա բարկացրեց, բայց ինձ չի ուզում, որովհետեւ ես միևնույն է կասեմ դա։ Մարդիկ կային, որոնք ինձ ասում էին. Տերն ինձ ուղարկել է այստեղ օգնելու քեզ, եւ ես ուղղակի նստած եմ այնտեղ եւ նայում նրանց։ Եվ հետո հարցրի կներեք ինչ։ Նա չէր ուղարկում ձեզ այստեղ օգնելու, ինձ նա ուղարկեց քեզ այստեղ, որովհետև դու օգնության կարիք ունես։ Աստված երբեք չի ուղարկում քեզ էկլեզիա, կանչված մարդկանց խմբի մեջ, այն պատճառով, որ այն եկեղեցին քո կարիքն ունի։ Նա ուղարկում է քեզ մարդկանց խմբի մեջ, որովհետև դու նրանց կարիքն ունես, եւ երկրորդական հետևանքը նրա, որ խմբակցությունը ծառայես քեզ այնն է, որ քեզ շանս է տրվում օգնել նրանց քո տաղանդով եւ քո պարգևով ավելի ուշ։ Մեր մեջ ամբարտավանություն կա, որը կարծում է, որ Աստված ահա թե ինչու, գիտեք, ինչու եմ այդքան լուրջ մարգարեների նկատմամբ, որովհետև ես մարգարե եմ։ Եվ ես գիտեմ, թե ինչպիսի խենթեր ենք մենք լինում։ Եվ ես գիտեմ,
թե որքան մակերեսային են մարգարեացող մարդիկ եւ որքան արագ նրանք կասեն քեզ իմ ծառայությունն այստեղ ավարտված է ես արեցի այն ինչ Տերն ուղարկեց ինձ անելու հիմա ես կարող եմ առաջ շարժվել ինչու Եվ եզակին այն է, որ Տերը նրանց ասում է հեռանալ նրանից հետո, երբ նրանք արտահայտեն իրենց անհամաձայնությունը, սա ինչ-որ ձևով շատ հարմար է։ Հետաքննությունը կատարում են գիտակները։ Ով է կանգնել Տիրոջ խորհրդում։ Արտահայտությունը նկատի ունի մտերմություն Աստծո հետ։ Եթե մենք իսկապես խոսեինք Աստծո ներգործության տակ, Եթե մենք ճշմարտապես խոսենք իր խորհրդից եւ իր ներկայությունից, որովհետեւ ահա թե ինչի մասին է ասում Աստված, այստեղ չի ասվում Տիրոջ խոսքը խոսել, այստեղ ասվում է խոսել նրա ներկայությունից, խոսել ոչ նրա խոսքից, այլ խոսել իր մի ասա ինձ, մի ասա այսպես է ասում Տերը, եթե դու իր ներկայության մեջ չես հենց հիմա, մի մարգարեացիր, եթե իր խորհրդի մեջ չես, ահա թե ինչու երկրպագությունը անհրաժեշտ է Մարգարեականի համար։ Ահա թե ինչու Աստված չի խոսում մինչև որ դու որոշ ժամանակ չանցկացնես երկրպագության մեջ, որովհետև Աստված ասում է. ես ասելու բան չունեմ, քան դեռ չես մտել իմ ներկայության մեջ։ Եվ երբ դու մտնես իմ ներկայության մեջ, այն ժամանակ ես կխոսեմ եւ թույլ մի տուր ոչ ոքի խոսել քեզ իմ ներկայությունից դուրս, որովհետև ոսկի եւ արծաթ չունենք, բայց ինչ ունենք տալիս ենք քեզ։ Եթե նրանք նրա ներկայության մեջ չեն, զգույշ եղիր նրանց ունեցածի հետ, որովհետև այն ինչ ունեն տալիս են քեզ։ Եվ եթե նրանք նրա ներկայության մեջ չեն, նրանք քո մեջ այնքան տարբեր բաներ կներդնեն, բայց ոչ նրան։ Ահա թե ինչու դու չես կարող թույլ տալ ում պատահի ձեռք դնել քեզ վրա, դու չես կարող գնալ ցանկացած ժողովի, դու չես կարող գնալ քաղաք եկած ցանկացած մարգարեի մոտ, որն օրհնված թաշկինակ ունի եւ օրհնված յուղ քեզ համար։ Դու չես կարող ցանկացած տեղ գնալ, բացի այն, որտեղ կա որակ, զուգորդված այս մարդկանց հետ։ Դու չես կարող լինել մարգարե ուղակի քեզ մարգարե հռչակելով։ Աստվածաշունչն ասում է մարգարեին ընդունողը մարգարեի անունով պետք է մարգարեի վարձ ստանա։ Դու մարգարե ես ոչ թե որովհետև ինքդ ես որոշել որ մարգարե ես, դու մարգարե ես որովհետև մյուս մարդիկ են ընդունում քեզ որպես մարգարե եւ ով ընդունում է քեզ ով ընդունում է քեզ եւ եթե քեզ չեն ընդունում ոչինչ մի հռչակիր դադարիր քեզ վրա տիտղոսներ կախել թող մարդիկ քեզ Ջոն անվանեն եւ երբ վերջացրիր թող ասեն այո սա մարգարե էր Դուք ինձ հետ եք Ես գրեթե վերջացրի երկրորդ կետը Սա զվարճալի է որովհետև այն թե ինչպիսին ենք մենք Երբ մարգարեանում ենք այս սուրբ վայրից եւ մենք մարգարեանում ենք իր խորհրդից Մենք հասկանում ենք, որ Աստված սուրբ է եւ դու չես կարող գալ իր ներկայության մեջ ինչ վիճակով պատահի Դու անգամ չես էլ ցանկանա գալ այս վայրը ինչ վիճակով պատահի Ահա թե ինչու մենք խոսքեր ենք արտաբերում մեր սեփական գլխից, մեր մտքից որովհետև չկա սրբացում Գալ նրա խորհրդի մեջ նշանակում է ես սրբացրի իմ միտքը, ես սրբացրի, ահա թե ինչու, ես ինչ-որ բան կասեմ, կարճ դասընթաց երազների եւ տեսիլքների մասին, ինչու երազներին եւ տեսիլքներին չի կարելի վստահել այս դարաշրջանում, մարգարեական նպատակներով վստահել։ Սա համով կլինի, որովհետեւ ձեզնից շատերը երազներ եւ տեսիլքներ են ստանում եւ ճշմարտությունը նրանում է, որ դրանց չի կարելի վստահել, ահա թե ինչու մեզ պետք է Տիրոջ խոսքը, մարգարեությունը, երազներն ու տեսիլքները կարևոր դեր չեն խաղում, ինչու, դրանց կարելի էր վստահել հին ուխտի ժամանակ, նոր ուխտի ժամանակ, որովհետև չկային շատ բաներ, որոնք աստում էին կամ մտնում էին աչքերի դարպասով իրենց հոգիների մեջ։ Դու ասում ես, ես շատ զարմանալի երազ տեսա երեգիշերը, իսկ դու նստած ես հեռուստացույցի դեմը օրը 2 ժամ։ Այնպես որ պատկերը մշտական փոխատանկվում է, ինչն աստում է քո ընդունակության վրա տեսնելու այն մակարդակում։ Եթե դու հավատում ես, որ Աստված կանչել է քեզ երազների ու տեսիլքների, առաջին ինչ պետք է անես, ազատվել քո հեռուստացույցից։ Սա պարզապես այն է, ինչ պետք է անես կամ խնդրես Աստծո խոսել քեզ եւ խոսք տալ քեզ։ Եվ ես ցույց կտամ, թե ինչու 1 րոպեից, բայց սա ձեզ դուր չի գա, բայց ինձ չի հուսում։
Մենք պետք է գանք Աստծո մեջ այն տեղը, եւ Աստծո մեջ այդ տեղը գալու երկրորդական հետևանքն այն է, որ Աստված արձակում է իր խոսքը մեզ։ Թույլ տվեք ավարտել սա վերջին երեկոն է այսօր։ Ես գիտեմ, որ դուք ուզում եք այստեղից աղաղակներով հեռանալ։ Դրա համար մենք ստիպված կլինենք անել այն, ինչ պետք է անենք սրա համար։ Տասնինը խոսքն ասում է, ահա Տիրոջ մրրիկը սրտմտությամբ ելավ, այն սաստիկ մրրիկ է, ամբարիշտներին գլխի վրա պիտի արձակի։ Ամբարիշտ բառը գրեթե առանձնահատուկ օգտագործվում է նրանց նկատմամբ, ով պետք է տեղյակ լիներ։ Այն չի խոսում չփրկվածների մասին կամ անհավատների։ Դուք գիտեք, թե ովքեր են ամբարիշտները։ Ամբարիշտները նրանք են, ովքեր գիտեն ինչպես լավ անել ու չեն անում։ Սրանք մարդիկ են, ովքեր գիտեն, որ Աստված նրանց պահանջներ է ներկայացնում, եւ ես չեմ խոսում։ Մենք գիտեք, ուզում ենք միանգամից մտածել մեղքի խնդրի մասին, ես դրա մասին չեմ, շատ ուրիշ խնդիրներ կան, քո սրտի շարժառիթները, ինչու ես մարգարեանում, ինչպիսին են ծածուկ շարժառիթները մարգարեական պարգևի մեջ։ Հետաքրքիր է, դուք բոլորդ աղոթում եք, ինձ համար սա նորմալ է, որովհետեւ մարգարեուհին արդեն աղոթել էր ավելի վաղ։ Ես ասացի, հիմա պատրաստ եմ, նա աղոթեց։ Եթե դուք չեք աղոթում, ես ունեմ ինչ-որ մեկին, ով արդեն աղոթել է ինձ համար, բայց սա ճշմարտություն է։ Ինչու գալ այսպիսի համագումարի 4-5 օր եւ լսել այս բոլոր խոսքերը եւ ուղղակի հեռանալ այստեղից։ Ինչի համար են այս բոլոր հրաշալի քարոզները եւ չասենք լսիր, մենք առաքյալների եւ մարգարեների ներկայության մեջ ենք ամբողջ շաբաթ։ Քանի տարի մենք դեռ կշարունակենք վերադառնալ այս համագումարին եւ այնպես էլ չենք գա հասունության վայրին, որ մենք կարողանանք գնալ հաջորդ մակարդակ։ Քանի տարի եւս մենք ստիպված կլինենք բոլոր 5 օրերը պայքարել նրա համար, որ փակենք բյուջեն, եւ այն պետք է փակել առաջին իսկ օրը, որ մենք կարողանանք անցնել Տիրոջ խոսքին եւ այլևս զոհաբերությունը չհավաքել։ Պարզապես դատարկել մեր գրպաններն առաջին օրը եւ ասել լսիր, ես չեմ խնայելու վաղվա համար եւ այսպես օր-օրի հետևից ես պարզապես տալիս եմ այս ամենը հիմա, ահա դրանք վերցրու, հիմա դու կարող ես անել այն, ինչ Աստված ասում է քեզ անել։ Երբ մենք գանք այնտեղ, որտեղ մենք այնքան ենք լցված Աստծո նկատմամբ կրքով, որ ուրիշ ոչինչ կարևոր չէ միայն նա, թույլ տվեք ինձ ավարտել ահա ինչով։ Տիրոջ բարկությունը հետ չի դառնալու մինչև որ անի եւ մինչև որ կատարի իր սրտի խորհուրդները հետին օրերում։ Պետք է պարզ հասկանանք դա դատաստանը հետաձգված է, այն վարկենական չէ։ Այն կգա ավելի ուշ։ Մի բան, ինչը նեղացնում է Աստծուն եւ հենց իր մարգարեների ամբողջ փոխզիջումը դատապարտված կլինի ավելի ուշ։ Բայց ով է ուժում հիմա։ Դու։ Եթե մենք սայթաքեցինք, Աստված ասում է ես կդատեմ նրանց ավելի ուշ, բայց դու արդեն տուժեցիր։ Դու տուժեցիր արդեն հիմա, ահա թե ինչու նոր ուխտի պահանջն է, ով որ ականջ ունի թող լսի։ Ինչ է հոգին ասում եկեղեցիներին, այլ բառերով եթե դու ականջներ ունես, Աստված քեզ է պահանջներ ներկայացնում զանազանել տարբերությունը։ Նստել այնտեղ եւ ասել ես լսում եմ, ես սպասում եմ, մինչեւ որ ձայն լսեմ, ես սպասում եմ լսել ինչ է ասում Տերը, ես սպասում եմ ստանալ այն, ինչ Աստված ունի ինձ համար, ես չեմ փոխանակվի ինչի հետ պատահի։ 21-22 խոսքերը եւ ես վերջացնում եմ իմ առաջին վերջաբանը։ Լսեք ինչ է ասվում այստեղ։ Ես այդ մարգարեներին չեմ ուղարկել, բայց նրանք վազ են տալիս։ Նա չի ասում, որ նրանք մարգարեներ չեն, նա ասում է, որ նրանք ուղարկված չեն։ Հարցը նրանում չէ, մարգարեն նրանք թե ոչ։ Հարցը արդյոք շարժվում է նրանք այնտեղ, որտեղ նա նրան շարժվելու իշխանություն չէր տվել։ Արդյոք նրանք մտնում են ոլորտը, որը նա չէր տվել եւ չէր հաստատել նախկինում։ Ոչ ոք չի ասում, որ դու չես լսում Աստծուց։ Հարցն այստեղ նրանում չէ, մարգարե ես դու թե ոչ։ Հարցը դուրս ես եկել դու թե ոչ, աստվածային ժամանակի սահմաններից եւ առանց թույլտվության շարժվել ոլորտներ, որտեղ քեզ թույլ չեն տվել քիթդ մտցնել։ Բայց նրանք բազ են տալիս եւ ես նրանց հետ չեմ խոսել, բայց նրանք մարգարեանում են եւ եթե կանգնած լինեին իմ խորհրդում այն ժամանակ լսել կտային իմ ժողովրդին, լսիր, եթե կանգնած լինեիր իմ խորհրդում, սա կոչում է։ Լսիր, թե այդ ժամանակ ինչ կլիներ, այն ժամանակ լսել կտային իմ խոսքերն իմ ժողովրդին եւ նրանց հետ կդարձնեին իրենց չար ճանապարհներից ու իրենց չար գործերից։ Մենք կարող ենք իմանալ, թե երբ Տիրոջ խոսքը Աստծո խորհրդից չէ, որովհետեւ այն միշտ լցված կլինի կլիշեներով, այլ ոչ թե Աստծո մանդատով։ Գիտեք, մենք պետք է զգույշ լինենք։ Երբ տղամարդիկ եւ կանայք կանգնում են եւ մարդիկ կանգնում են եւ ասում, Տերը խոսեց ինձ այս առավոտ, խոսք տվեց ինձ քեզ համար։
Եվ մենք ասում ենք սա նորից ու նորից, եւ սա դարձել է կլիշե, իրականում Աստված չէր խոսել մեզ այս առավոտ։ Կամ ինչ որ մեկին մի անկյուն է ստանում եւ ասում Տերն ինձ ինչ որ բան է տվել քեզ համար։ Իսկ նա քեզ ոչինչ չէր տվել։ Եվ մենք լցվում ենք բոլոր այս կլիշեներով, ուղղակի մեկ կլիշե մյուսի հետևից։ Եվ մենք ուղղակի ամեն ենք ասում, ծափահարում եւ համաձայնվում ենք։ Եվ մենք պետք է իմանանք ինչպիսին են լինում դրա հետևանքները։ Գիտեք ինչ է տեղի ունենում, երբ մենք շարունակում ենք թույլ տալ սրան տեղի ունենալ, սա բդացնում է մեր զգայունությունը եւ այդ ժամանակ հաջորդ անգամ մենք ավելի հեշտ կխաբվենք ինչով պատահի, ինչը որ գալիս է դիվային ոլորտներից։ Եվ դրա համար, որքան շատ ենք թույլ տալիս մեզ խաբվածնել կլիշեների առատությունով, այլ ոչ թե Տիրոջից ճշմարիտ խոսքի հանձնարարությամբ, այնքան շատ խաբկանքին զոհ լինելու թեկնածուներ ենք դառնում։ Ինչ որ դուր չեմ գալիս նրանց այսօր։ Լսեք ինձ եւ լսեք ինձ ձեր ողջ էությամբ։ Երբեմն մենք Ես համագումարի եմ եղել մի անգամ, որտեղ ասվում էր այն մասին, թե ինչպես կարող են գրավել Աստծուն փառաբանության եւ երկրպագության միջոցով կամ որևէ երաժշտությամբ։ Մեզ ասվում էր, որ եթե մեր երգերը բավական որակի մակարդակ ունենան, այդ ժամանակ մենք փաստորեն կարող ենք Երևան բերել նրա ներկայությունը, մենք կարող ենք ստիպել սրան պատահել։ Եվ այդ ժամանակ այս բոլոր ուսմունքից հետո ես կանգնեցի եւ նրանք ինձ խնդրեցին ելույթ ունենալ եւ ես ասացի մենք ավելի շատ օգուտ կբերենք սովորեցնելով մարդկանց ինչպես շարունակել հավատարիմ լինել Աստծուն չզգալով նրա ներկայությունը, ինչը վերջին ժամանակների իրականությունը լինելու ավելի շատ հավանականություն ունի, քան մտածելը, որ մենք կարող ենք հաշվարկել եւ սարքել կամ կանչել Աստծո ներկայությունը մեր կամքի ջանքով։ Մենք չենք կարող ձեռնացել Աստծուն, կարծես նա պատրաստվում է տրվել մեր նվաստ հնարքներին։ Չկա երգերի շարք կամ երաժշտության ոճ, որոնք բերում են Աստծուն այստեղ։ Եվ մենք սովորեցնում ենք մարդկանց ինչպես մտնել զգացմունքների մեջ, ինչպես ձեռք բերել նրա ներկայությունը, բայց ճշմարտությունը նրանում է, որ երբեմն մեզ պետք է սովորեցնել մարդկանց ինչպես հավատարիմ լինել նրա ներկայության բացակայության ժամանակ։ Որովհետև ճշմարտությունը նրանում է, որ շատ պահեր կլինեն, եւ դու չես զգա նրան։ Շատ դեպքեր կլինեն, եւ չի լինելու ոչ մի ներկայություն, եւ հենց այն ժամանակ մենք կկարողանանք իմանալ տարբերությունը զինվորների եւ գեներալների միջև։ Եվ ահա թե ինչու եկեղեցին պարտություն է տալիս ժամանակակից քրիստոնեության մեջ, որովհետև հենց որ վերջանում են զգացմունքները, մենք ուրիշ եկեղեցի ենք գնում, մենք համարում ենք, որ սա ապացույցն է, որ Աստված այլևս այստեղ չէ, որովհետև ես այլևս չեմ զգում նրան, թվում է, որ այստեղ այլևս չկա Աստծո ներկայությունը եւ մենք ավելի լավ է էլի ինչ որտեղ գնանք։ Ես գրեթե վերջացրի։ Ես խոսում եմ նրա մասին, որ հիմա երբ լսում եմ, որ մարդիկ ասում են այսպես ասում Տերը, ես մեքենայաբար հասկանում եմ սա նա չէ։ Լուրջ եմ ասում։ Երբ ես լսում եմ Տերը հենց նոր խոսեց ինձ, սա նա չէ։ Ես պետք է հիմա ուշադիր լսեմ այն մարդկանց, ովքեր այնքան էլ ակնհայտ չեն։ Որովհետև կարծում եմ, որ Աստծուն այնքան են հոգնեցրել խաղերը, որոնք մենք խաղում ենք, եւ արդեն անգամ նա չի օգտագործում իր ստեփական կլիշեները, որովհետև դրանք արդեն այնքան վատ համբավ ունեն, որ հիմա մենք պետք է սովորենք նոր կլիշեներ զանազանել, որոնք երբեք չէինք լսել նախկինում։ Մենք պետք է սովորենք լսել ոլորտներում, որոնցում երբեք չէինք լսել, որովհետև նա խոսում է ոլորտներից, որոնցից երբեք առաջ չէր խոսել։ Դուք լսում եք ինձ։ Մեզ պետք չէ մթնոլորտ կամ էլ սրա պես մի բան։ Աստծո ներկայությունը մեր ձեռնացելու հետևանքը չէ, սա ներկայություն է, նա գալիս է, որովհետև մենք կոտրված ենք։ Նա գալիս է, որովհետև նա արձագանքել է ոչ թե մեր ձեռնացելուն, այլ մեր աղաղակին։ Ես գրեթե վերջ, թույլվեք ինձ շարժվել, թե ինչին էի տանում այս ամենը։ Թույլվեք ինձ շարժվել, թե ինչին էի տանում այս ամենը, եկեք Այսա լավ է, 24 խոսք, ահա որտեղ ես գիտեի, ես ինչ-որ բանի էի տանում այս ամենը։ 24 և 25 խոսքերը, սա կբարկացնի այստեղ բոլորին և այդ ժամանակ ես կարող եմ տուն գնալ։ Պատրաստ եք։ Լսեք թե ինչ է ասվում այստեղ 24 խոսք։
Մի մարդ կարող է ծածկվել ծածուկ տեղեր, որ ես նրան չտեսնեմ, ասում է Տերը, չէ որ երկինքն ու երկիրը լցնողը ես եմ, ասում է Տերը, ես լսել եմ, ինչ որ ասում են իմ անունով սուտ մարգարեացող մարգարեները, ասելով, երազ եմ տեսել, երազ եմ տեսել։ Երազ եմ տեսել, երազ եմ տեսել։ Թույլ տվեք օգնել այստեղ։ Ինչ է նա ասում այստեղ։ Որ վերջին ժամանակ, ահա թե ինչու ես շատ չեմ վստահում երազներին, որովհետև Աստվածաշունչն ասում է, որ նրանք օգտագործեն սա, թույլ տվեք ասել սա ձեզ, թե ինչու երազները ստուգված մարգարեական մանդատը չեն հանդիսանում Աստվածաշնչով։ Թույլ տվեք ասել ձեզ ինչու, որովհետև սա շատ հզոր է, որովհետև դեպքերի 95%-ը երբ դու երազ ունես, այն քեզ համար է։ Տեսեք Աստվածաշնչում, մարդիկ, որոնք երազներ են ունեցել, դրանք ուրիշների համար չէին, անգամ երբ որ երազում ուրիշ ինչ-որ մեկին ես տեսել, սա քեզ համար էր։ Ինչու է Աստված ստիպված խոսել մեզ մեր մասին երազների միջոցով, որովհետև նա չի կարող մեզ խոսել ուղիղ։ Երբ ես վերջին անգամ մարգարեացել ինքդ քեզ, դու չես կարող։ Ահա Վերոն։ Այնպես որ Աստված ստիպված է խոսել մի շարք պատկերների միջոցով, որոնք ծանոթ են մեզ, բայց մենք չենք կարող դրանք վերահսկել, որովհետև մարգարեությունը ես կարող եմ վերահսկել։ Ես գիտեմ, որ դժվարություններով եմ անցնում այս շաբաթ, այնպես որ ահա Վերոն, այսպիսին է իմ կամքը, որ դու բարգավաճես, սա թշնամու հարձակումն է, բայց դու մեծ հաղթանակով դուրս կգաս։ Փողերը գալիս են քո ձեռքերի մեջ հենց հիմա։ Եվ մեծ բաներ են պատահում քեզ հետ։ Դու միշտ երազներ ունես եւ միշտ երազներ ունես, էլի ինչ-որ մեկի համար երազ եմ տեսել քեզ համար, երազ եմ տեսել քո մասին։ Ինչու՞։ Լսեք նախորդ խոսքը։ Լսիր ինչ է ասվում այստեղ։ Ինչ որ ասում են իմ անունով սուտ մարգարեացող մարգարեները։ Սա կարևոր է, որովհետև վիրավորանքի էությունն Աստծո առջև ստի մեջ է։ Նրանք այնպես են խոսում, կարծես նա չի տեսնում մեզ, եւ չի լսում մեզ, եւ չի դատում մեզ։ Նրա անունը օգտագործելու մեջ կարծես նա կանգնած չէ մեր առջև եւ չի ասում ես սա չեմ ասել։ Կարծես մենք կարող ենք խաբել նրան։ Կարծես նա չգիտի ինչ ենք անում։ Նա չգիտի ինչ ենք խոսում։ Կարծես նա չգիտի ինչի մասին ենք մենք խոսում։ Վիրավորանքն Աստծո վախի կամ Աստծուն որպես Աստված պատվելու բացարձակ բացակայության մեջ է։ Վիրավորանքը նրանում է, որ մենք, նրանք ովքեր իրենց Աստծո մարդիկ են անվանում, մարգարեանում ենք նրա անունով եւ ասում երազ եմ տեսել, Աստված խոսում է, Աստված օգտագործում է եւ սակայն ամենակարևոր անձնավորությունը հենց Աստծուն արհամարում ենք։ Եվ նրան պատվելուց ավելին, որովհետև իսկական մարգարեն պատադիր նա չէ, ով քեզ կասի, այսպես է ասում Տերը, մարգարեն այն մարդն է, ով ընդունում է ճշմարտության աղաղակը մարդկանց համար։ Սրանք նրանք չեն, ովքեր ասում են այն, ինչ դու ուզում ես լսել, այն նրանք մարդիկ են փնտրում, որոնք ձայն չունեն։ Եվ նրանց ձայնը տալիս։ Վաղը Մարտին Լյութեր Քինգի ծննդյան օրը, եւ նա ավելի մեծ մարգարե էր, քան մեծամասնությունը։ Մեզնից որ խոսում եք լեզներով, որովհետև իր ձայնը հնչում էր կեղեքվածների համար։ Եվ գիտեք ինչն է զվարճալիվացնականներում, երբ Մարտին Լյութեր Քինգը արշավներ էր անում, այն ժամանակային հոգեգալստականներ, որոնք խոսում էին լեզներով, թռչկոտում էին նստարաններին, ճոճվում էին ջահերի վրա, թափահարում աստվածաշնչերը, մաս չէին կտրում եւ կոսմետիկայից չէին օգտվում։ Ովքեր ոչ մի կապ չունեին այս լացի հետ, որովհետև այն նրանց կեղծ հոգևորության համատեքստից դուրս էր, եւ ինչու Աստված կցանկանա օգտագործել ինձ սոցիալական խնդիրների մեջ։ Մենք կարծում ենք, որ դու պետք է ցնցվես եւ տարուբերվես եւ դողդողաս, որ լինես մարգարե, եւ սրանից ոչինչ Աստծո պահանջը չի հանդիսանում։ Աստծո պահանջը նրանում է, որ մարդ իր վրա ընդունի Աստծո խորհուրդը եւ ասի. Աստված, որտեղ են քո ճնշված մարդիկ։ Ինչ ես դու ասում մեզ հիմա, ինչը ժամանակին է։ Ես գրեթե վերջացրել եմ։ Խոստանում եմ, որ գրեթե։
Ամենօրյա ջանք կա, որը պահանջում է մեր սրտի տեսակետներից, որ մոլորությունն իր վերջնական աշխատանք չկատարի մեր կյանքում։ Մենք մեզ խաբում ենք եւ մտածում ենք, որ միշտ ճիշտ ենք։ Միշտ։ Հենց որ դու մտածես, որ արդեն երբեք չես սխալվի, դու արդեն սխալվեցիր։ Եվ ահա կարևոր մասը։ 27-րդ խոսք, աղաղակի եզրակացությունը եւ սրանով ես վերջացնում եմ։ Որոնք մտածում են, որ իմ ժողովրդին մոռացնել տան իմ անունը այն երազներով, որ իրար պատմում են։ Եվ ես ուզում եմ, որ դուք լսեք սա, որովհետև սա դիպել էր, սա շարժել էր ինձ, որովհետև մտածում են, որ իմ ժողովրդին մոռացնել տան իմ անունը այն երազներով, որ իրար պատմում են։ Այլ բառերով, նրանք օգտագործում էին հոգևոր պարգևները։ Նրա համար, որ շեղեն մարդկանց իր անվան պարզությունից։ Զգույշ եղեք ցանկացած ինչ-որ բանի առատության նկատմամբ, ինչը որ շեղում է մեզ իր ով լինելու պարզությունից։ Մենք այնքան ենք տարվում իրերով, եւ Աստված արդեն այն պայման էլ չի իր իսկ տան մեջ։ Մենք դուրս ենք գալիս ժողովներից եւ որոշում լավն են նրանք թե ոչ, ելնելով նրանից, թե որքան լավն ես դու, ելնելով զվարճալի արժեքից, որը հատուկ է ձեր ծառայությանը։ Ես հրաշքավորում եմ, մարդիկ կլինեն այսօր այստեղ, որոնք դուրս կգան եւ կասեն, ես լսեցի նրան ավելի օծված այսօր։ Ո՞նց էր եպիսկոպոս Աշը։ Օ, դե ավելի լավ։ Բայց նա այնքան էլ օծված չէր այսօր, որովհետեւ ես այնքան էլ զվարճացած չէի այսօր, ինչպես սովորաբար։ Որովհետև համոնը չէր նվագակցում այսօր, որովհետև դու չտեսար, որ ես օրինակներ բերեի իմ անձնական անցյալից։ Դու կդատես Աստծո ներկայության մասին, ելնելով զվարճալի արժեքից։ Ո՞նց էր նա երգում այսօր։ Դա նորմալ։ Ոչ թե ինչ էր նա երգում այսօր։ Մենք երբեք չենք հարցնում ինչի մասին էր քարոզը, մենք հարցնում ենք ո՞նց էին քարոզում։ Ո՞նց էր երգչախումբը քեզ այսօր, ոչ թե ինչ էր երգչախումբը երգում այսօր, որովհետև ո՞նցը կարևոր չէ, բովանդակությունն է կարևոր։ Որովհետև շատ լավ երգիչներ կան, որոնք ասելիք չունեն, եւ կան շատ վատ երգիչներ, որոնք այնքան շատ բան կարող են ասել։ Եվ ես կնախընտրեմ վատ երգչի, բայց խելացի, քան լավ երգչի, բայց դատարկախոս։ Աստված պետք է հենակետ դառնա իր մարդկանց համար, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Սա այն սերունդն է, որը խլացել է։ Սով կա։ Մարդկանց սով կա, ովքեր եկեղեցի են գալիս շաբաթը շաբաթի հետևից, եւ ես ձեզ կասեմ, թե որտեղից գիտեմ։ Ձեզնից ով գնես ձեր հովի ձայներիզն այսօր։ Ձեզնից ով է նշումներ արել։ Ձեզնից ով ներգրվեց նրա մեջ, որ ուշադիր լսի, այլ ոչ ուղակի լսի։ Ձեզնից ով է հիշում տեքստը, որը քարոզվեց անցյալ շաբաթ ձեր հովի ամբիոնից։ Ձեզնից ով կարող է ցույց տալիս ձեր նշումները եւ քանի անգամ եք նայել այնտեղ այն պահից, երբ նա քարոզել էր կամ էլ նա էր քարոզել։ Թե սա ուղակի եւս մի անցնող զվարճություն է։ Թե մենք սպասում ենք ամենալավ քարոզների տասնյակին այս ամիս եւ եթե դու բաց թողեցիր դրանք ռադիոյով, սարսափելի ոչինչ չկա, որովհետեւ մյուս ամիս նորից 10 հիթ կլինի։ Ով է մեր սիրելի քարոզիչն այս ամիս։ Դրա փոխարեն որ նայենք, թե ինչ են նրանք ասում, նրանցից ով է ծառայում ինձ։ Նրանցից ով է պատասխանում իմ կարիքներին։ Մենք չենք պատասխանում պահանջներին։ Եվ նրանք շեղեցին մեզ։ Ինչպես նրանք շեղեցին մեզ։ Նրանք իմ ժողովրդին մոռացնել են տալիս իմ անունը իրենց պարգևների, իրենց երազների միջոցով, այնպես որ մարդիկ հեռանում են եկեղեցուց զարմանալով, օ Աստված իմ, նա այնքան ճիշտ էր։ Օ, լսիր, նա այնպես էր քարոզում։ Ախ, ինչպիսի աղջիկներ կային այսօր եկեղեցում։ Ինչ կար այնտեղ։ Լսիր, պատերը քանդվում էին, այնքան լավն էր նա։ Իսկ ինչ ասաց Աստված։ Ինչ, դա կարևոր չէ, մենք այնպիսի ծառայություն ունեցանք։ Ինչպես անցավ։
լուր էր։ Աստված խոսեց։ Ինչպես անցավ ծառայությունը, Աստված եմ։ Աստված այնտեղ էր։ Բայց ինչ գիտես, որ նա այնտեղ էր։ Մարդիկ աղաղակում էին. ոչ, սրանում չէ բանը, սրանցից ոչինչ չի դառնա մեկնակետային։ Ես լսեցի նրան։ Որտեղից գիտես, որ նա այնտեղ էր։ Ես հիշում եմ ինչ էր քարոզվում։ Ես ներգրվեցի նրա մեջ, որ լսեմ, ես ձայնագրություն գնեցի եւ ամբողջ շաբաթ կլսեմ մեքենայի մեջ, որովհետեւ այնտեղ ինչ-որ բան կա ինձ համար։ Եթե մենք իսկապես հավատում ենք, որ Աստծո մարդը հռչակում է Աստծո խոսքն, Աստծո խոսքը խոսեց մեզ, մենք ներգրվում ենք հարմարավետությունից վեր։ Մեկը զանգահարեց ինձ օֆիս 2 շաբաթ առաջ եւ ասաց իմ քարտուղարուհուն. մենք շատ ենք ուզում, որ եպիսկոպոս Աշը գահամագումարին մի փոքր ուշ այս տարի, եւ նա ասում է հրաշալի է, որտեղից իմացաք նրա մասին։ Նա պատասխանում է. ինչ որ մեկը զանգահարեց մեզ եւ ասաց, նա քարոզում է ճիշտ սևամորթի պես։ Եվ նրանք ասացին, որ ժամանակ առ ժամանակ նա այնպիսի փոթորիկ է անում։ Եվ ես նրան ասացի փոխանցիր նրանց, որ չեմ գալու։ Բանը նրանում չէ ինչպես եմ ես ասում այն, այլ ինչ եմ ասում։ Բանը նրանում է ինչ եմ ես ասում։ Եթե դու չես լսում իմ ինչը, իմ ինչպեսը կարևոր չէ, բայց մենք արհամարում ենք ինչը հանուն ինչպեսի։ Լավ, ես իսկապես բաց կթողնեմ ձեզ հիմա, իսկապես ես գիտեմ, որ դուք պետք է առավոտյան դեռ ինքնաթիռին հասցնեք։ Ես կվերջացնեմ ահա ինչով։ 29 խոսքը վերջացնում է այս տեքստը ահա ինչպես։ Ահա իմ խոսքը կրակի նման է, ասում է Տերը, եւ մուրճի պես, որ կոտրատում է ապարաժը։ Այլ բառերով, իմ խոսքը ինչ որ շնչավոր ձայն չէ, իմ խոսքն անդունդ է կոտրում, այն կործանում է, այն այրում է։ Ահա ինչպես դու կարող ես իմանալ կեղծ է այդ խոսքը, թե ճշմարիտ։ Եթե դու ուզում ես զանազանել Աստծո մարգարեական խոսքը եւ մարդու կողմից մտածված մարգարեական խոսքը, որը ծնված է սեփական երևակայությամբ, ինչպես մենք տեսնենք տարբերությունը, արդյոք բնորոշ է խոսքը, արդյոք այն նման է կրակի, արդյոք այն այրում է, արդյոք ինչ որ բան կոտրում է քո կյանքում կտորների, արդյոք ավերիչ է այն։ Երբ Աստծո խոսքը գալիս է քեզ, արդյոք հեռանում ես կիսածալված նրա ճնշման տակ, ասելով ես չեմ կարող դիմանալ այս խոսքի կշռին, որովհետև նրա արդյունքն այրում է, արդյոք ընդունակ ես տուն գնալ եւ քնել, թե ամբողջ գիշեր դու պառկած ես բաց աչքերով, որովհետև այն այրում է քո ներսը, արդյոք փոխված է քո կյանքը, թե դու ուղղակի ավելի լավ ես քեզ զգում։ Սա այն է, ինչ դու կարող ես դնել դարակի վրա եւ մոռանալ դրա մասին վաղը, թե հաջորդ շաբաթ ամեն օր աշխատանքի տայրում դու ասում ես Աստված իմ կյանքը գլխի վրա է շուռ եկել, հենց որ ստացա այս մարգարեությունը, ինձ համար ավելի լավ չի դարձել, ինձ համար ավելի վատ է դարձել, ամեն բան տարտարոս է գնում, ես չգիտեմ մուտքի վրա եմ թե ելքի, ես չեմ կարող քնել, չեմ կարող հանգստանալ, չեմ կարող կանգ առնել, ես ոչինչ չեմ կարող։ Այդ ժամանակ սա իրական խոսք է։ Ես գիտեմ, որ մեզ հակառակ բան է սովորեցրել, բայց երբ Տիրոջից իրական խոսք է գալիս, այն չի գալիս շոյելու քո գլուխը եւ շոյելու քեզ, կարծես դու փապկամած կատկի ձակ ես կաթի ամանի կողքին, այն գալիս է հաստատելու ամենը, ինչ դու կարծում ես, թե հասկանում ես, այն գալիս է կոտրելու եւ կործանելու եւ ահա թե ինչու է Երեմիան ասում, որովհետեւ Երեմիան ասաց Աստծուն, եւ Աստված ասաց Երեմիան մարգարեանալ եւ Երեմիան սկսեց մարգարեանալ ամբողջներին եւ Աստվածաշունչն ասում է, որ բոլորը մերժեցին Երեմիային, նրանք թողեցին նրան, նրա ընկերներն ուզում էին սպանել նրան, Աստվածաշունչն ասում է, որ ընկերները եւ թագավորը ամբողջներ վարձեցին Երեմիային սպանելու համար։ Երեմիան նայեց Տիրոջ երեսին եւ ասաց. «Օ Տեր, դու խաբեցիր ինձ, դու մարգարե չես, քանի դեռ չես նայել Աստծո աչքերին եւ ասել դու ինձ խաբեցիր, դու չասացիր ինձ, որ ինձ կատեն, երբ ես մարգարեանամ, դու չասացիր ինձ, թե ինչ նրանք կխոսեն իմ մասին»։ Իսկական մարգարեն ասում է. «Օ Աստված, դու չտվեցիր ինձ կարդալու պայմանագրի ծանոթագրությունները, որովհետեւ ծանոթագրություններում ասում է, որ եթե դու հավատարիմ ես իմ խոսքին, դու գուցե չստանաս կոկորտելիոսե կոշիկներ, դու գուցե եւ չստանաս կրծքանշաններ, դու գուցե չստանաս թփթփոցներ ուսիդ, գուցե ոչ ոք երբեք չընդունի քեզ, բայց նրանք ասում են ես խաբված ու ծաղրված էի, բայց դրանից հետո նրանք ասում են քո խոսքը կրակի պես էր, այլ խոսքերով սա իմ ընտրությունը չէ, ես չունեմ տարբերակներ կամ ընտրություն սրա մեջ, ես հռչակում եմ ինչ Աստված ինձ ասաց հռչակել, ես չեմ ուզում հռչակել սա, բայց ընտրություն չունեմ թե ինչ հռչակել, ես չեմ ուզում քարոզել, բայց ընտրություն չունեմ, ես չեմ հասկանում թե ինչպես են մարդիկ ուղղակի ուզում քարոզել, ես նրանք ուզում են մարգարեանալ, իրական մարգարեն ուզում է սա այն չէ, ինչ մասին խնդրել եմ, սա այն չէ, ինչ ուզում է, սա այն չէ, ինչի համար աղոթում է, սա այն չէ, ինչի համար ծոմ է պահում, ես ուզում եմ ինչ պատահի, բայց ոչ սա, բայց նա քեզ ընտրություն չի տալիս, եւ դու ընկերներ ունես եւ մարդիկ սիրում են քեզ, դու ինչ որ բան, ինչ որտեղ ճանապարհին բաց թողեցիր, բայց Տիրոջից իսկական խոսքը կրակի պես է, այն մուրճի պես է, որը կոտրում է ցանկացած քար, ցանկացած ամուր տեղ, մինչև որ չմնա ոչինչ, բացի Աստծուց։
Եվ ես կվերջացնեմ ահա ինչով Եսայա 6. Ես վերջացրի, սա իմ վերջաբանն է և ես տուն եմ գնում։ Ես ասելու բան չունեմ, այլևս ոչինչ։ Ինձ մարգարեացել են, ձեզ մարգարեացել են, եթե դու իրականացնես մարգարեության գոնե կեսը դու պատրաստ ես, դու զբաղված կլինես հետագա 12 տարին։ Գոհացիր Աստծուց Տիրոջ խոսքի համար, բայց եթե մենք միայն ներգրվենք համապատասխան մակարդակով, որի վրա խոսքը տրված էր մեզ, լսեք թե ինչ է ասում։ Լավ, այստեղ ինչ-որ բան կգտնեմ քարոզելու համար։ 8-րդ խոսք, Եսայա 6:8. Եվ ես լսեցի Տիրոջ ձայնը, որ ասում էր, որին ուղարկեմ եւ ով կգնա մեզ համար, եւ ես ասացի, ահա ես, ինձ ուղարկիր, եւ նա ասաց, գնա եւ ասա այս ժողովրդին, լսելով կլսեք, բայց չեք հասկանա, եւ տեսնելով կտեսնեք, բայց չեք իմանա։ Թանձրացրու այս ժողովրդի սիրտը եւ նրա ականջները ծանրացրու եւ նրա աչքերը ծեփիր, որ չտեսնի աչքերով եւ ականջներով չլսի, որ սիրտն իմանա ու դարձի գա եւ բժշկվի։ Ահա խոսք ձեզ համար։ Աստված ասում է, ես չեմ ուզում, որ նրանք դարձի գան, ես չեմ ուզում, որ նրանք բժշկվեն։ Մարգարեություն կա, որը չի ասի ամեն բան լավ կլինի։ Աստված ասում է, ես ուզում եմ, որ դու մարգարեանաս նրանց, մինչև որ նրանք ծալվեն իմ ձայնի ծանրության տակ։ Ես ուզում եմ, որ դու մարգարեանաս, մինչև որ նրանց աչքերը փակվեն, որ նրանք չկարողանան տեսնել, մինչև որ նրանք արդեն չկարողանան այլևս լսել։ Ինչու է Աստված ասում այդպիսի բան։ Աստված ասում է, ես չեմ ուզում դեռ որ նրանք դարձի գան։ Ինչու։ Լսեք ինչու։ Եվ ես ասացի, մինչև երբ, Տեր իմ։ Եվ նա ասաց, մինչև որ ամայանան քաղաքները, բնակիչ չլինելով եւ տները մարդ չունենալով եւ երկիրը ավերված լինելով անապատ դառնա։ Այլ բառերով ես ուզում եմ, որ դու մարգարեանաս, մինչև որ ամենը, ինչ նրանք կառուցեցին, քանդվի, մինչև ամենը, ինչի նրանք հուսացին եւ ինչը ես չեմ կառուցել, վերցվի նրանցից։ Ես չեմ ուզում, որ դու ավելի շատ բաներ մարգարեանաս նրանց կյանքում։ Ես ուզում եմ, որ դու մարգարեանաս, ինչպես բաներ կվերցվեն նրանց կյանքից, մինչև որ ոչինչ չմնա նրանցից բացի։ Ես ուզում եմ, որ դու մարգարեանաս, մինչև որ ամենը, ինչ նրանք կառուցեցին, վերցված նրանցից, մինչև որ չքանդվի ամենը, ինչի նրանք հուսացել են։ Ես ուզում եմ, որ դու կործանես ամենը, ինչ ես չեմ սկսել, մինչև երբ դու պետք է մարգարեանաս այս խոսքը, մինչև որ այլևս ոչինչ չմնա Հիսուսից բացի։ Մարգարեացիր, մինչև որ դուրս չգաս եկեղեցուց ինչպես ցնցոտի ավոր, մինչև որ դուրս չգաս եկեղեցուց ինչպես կոտրված, մինչև որ դուրս չգաս եկեղեցուց ասելով, «Էլ մարգարեություն չեմ ուզում, բայց ես Հիսուսին եմ ուզում, ինչպես երբևէ նախկինում»։ Մարգարեացիր, մինչև որ Հիսուս չդառնա կլանող փափագ մեր կյանքում, եւ 12 խոսք, ով մինչև որ Տերը հեռացնի մարդկանց ու երկրի մեջտեղը մեծ ամայություն կլինի, բայց ահա լավ մասը 13 խոսք, եւ եթե նրանում դեռ 1/10 մասը լինի, նա էլ դարձյալ ավերակ դառնա, ինչպես որ բևեկնին ու կաղնին, որ կտրվելիս մի բուն է լինում նրանցում, նույնպես այն սուրբ սերունդն է, նրա բույնը։ Այլ բառերով մարգարեացիր, մինչև որ ինչ-որ բան մնացել է, բայց երբ ամեն բան հեռացված է քո կյանքից, մնում է 10-որդը, մի մտահոգվիր նրանց մասին, ովքեր հեռացել են եկեղեցուց, մի մտահոգվիր նրանց մասին, ովքեր չեն կարող ընդունել Տիրոջ խոսքը, մի մտահոգվիր ընկերների համար, որոնք հեռացել են, իսկ դու նախկինի պես այստեղ ես։ Աստված ասաց, շարունակիր մարգարեանալ, շարունակիր հռչակել, մինչև որ նրանք բոլորը չլքեն քեզ, բայց կմնա 10-որդը, որովհետև 10-որդը լսում է Աստծո ձայնը, 10-որդը լսում է, նրանք ովքեր լսում են, ոչ թե նրանք, ովքեր խոսում են, այլ նրանք ովքեր լսում են, բայց կմնա ինչ-որ մեկը, ով լսելու ականջ ունի, եւ այլ 10-որդը չի լինի ուղղակի 10-որդ, այլ սերմ, եւ այն հղի կլինի մարգարեությամբ, այլ հղի կլինի ավելի մեծ ինչ-որ բանով, քան այն ինչ ունի հիմա։ Լսիր, Աստված հեռացնում է քեզնից ինչ պատահի բացի իրենից, եւ երբ նա վերջացնի խոսել, միակը ինչ կմնա սերմն է, եւ լսիր, մի մտահոգվիր սերմի համար, որովհետեւ գիտես թե ինչ են անում սերմի հետ, դու նրան խավարի մեջ ես դնում, այն սերմանվում է, եւ սերմը չգիտի թե ինչպես է աճում, սերմը չգիտի ինչպես եւ ոնց է ծաղկում, սերմն ասում է նայիր ինձ, սերմը պետք է մեռնի նախքան պտուղ արտադրվելը։ Դու ասում ես, Տեր, ինչու ես սպանում ինձ։ Նա ասում է, որովհետև ես չեմ կարող օգտագործել քեզ մինչև որ չմեռնես։ Ինչու է ամենը վերցվում քեզնից, որովհետև քեզ կալ եմ բերել։ Ես ուզում եմ պոկել քո վրայից քո փոքր եկեղեցին, քո փոքր վարդապետությունը, քո փոքր կրոնը, քո փոքր աստվածաբանությունը։ Ես եկել եմ պոկելու քո վրայից փոքր բիզնեսը, ամենը ինչին դու հուսացել ես, որ ամենը ինչ մնա քեզ մոտ ես լինեմ, եւ երբ ամեն բան հետևում է, երբ ամեն բան հետևում է, այդ սերմը ծնունդ կտա ծառի, որը կանգուն կմնա եւ գալիք սերունդների համար։ Լսեք ինձ, ձեզնից յուրաքանչյուրը լսեք ինձ, լսեք ինձ, լսեք ինձ, լսեք ինձ։ Մարգարեացեք մինչև որ չմնա միայն 10-որդը։ Ինչով ես անցնում իրականում։ Մենք ասում ենք, Աստված, ինչու ես այդ ամենն ինձ վրա ուղարկում, Աստված ինչ է կատարում իմ կյանքում։ Ամեն նոր տարի մարգարեանում է, որ ավելի լավ կլինի, ամեն նոր տարի ավելի վատ է դառնում։
Ես հոգնել եմ սպասել, թե երբ է լավ դառնալու։ Աստված դադարել է խաղալ խաղալիքներով։ Ինչու՞մն է ճշմարտությունը, ահա ճշմարտությունը, ահա ճշմարտությունն Աստված շարունակելու է ցնցել քեզ, մինչև որ ամենը ինչ կառուցեցիր վերցված չլինի քեզնից, մինչև որ ամենը ինչին ապավինեցիր չհեռացվի քեզնից, եւ երբ նա վերջացնի, միակը որ կմնա, նա է։ Իսկական մարգարեական խոսքը գալիս է նրան մատնանշելու համար։ Որ երբ դու նայում ես քեզ վրա, դու չես տեսնում քո մեքենան, դու չես տեսնում քո տունը, դու չես տեսնում քո փողերը, դու չես տեսնում ոչինչ, դու միայն նրան ես տեսնում։ Ես չեմ ասում, որ Աստված չի խոստանում, ու Աստված որքան նա ուզում, որ դու մեքենաներ ունենաս, նա խոսում է քեզ մարգարեների միջոցով, որ քաջալերի քեզ, բայց դու պետք է նայես այդ սահմանից դուրս։ Աստված քեզ տուն է տալիս ոչ թե նրա համար, որ նա ուզում է, որ դու տուն ունես, նա ասաց այս գնոջը, որ Աստված քեզից ոմանց կօրհնի մեքենաներով եւ ոչ թե նրա համար։ Աստված խոսում է այս սահմանից դուրս։ Աստված մեքենաների մասին չէր խոսում, որքան հիմար ենք մենք, որ կարծում ենք, որ նրան հուզում է, թե ինչով դու եկար այստեղի կանգար։ Այնինչ նա ասում է քեզ, նա քեզ մեքենայի մասին չի ասում, նա ասում է քեզ քո մեջ ինչ որ բան կա, ինչն արժան է, իմ ներդրմանը եւ դու մտածում ես, որ դա մեքենան է, բայց ես ընդհանրապես չեմ խոսում մեքենայի մասին։ Ես փորձում եմ քեզ հասկացնել, որ երբ ողջ դժողքը, որով դու անցնում ես, վերջանա փրկագնող որակ կա քո մեջ, որի մեջ ես պատրաստ եմ ներդրվել եւ ուրիշ ոչ ոք չի կարող ներդրվել սրա մեջ։ Ես սա ասում եմ ոչ թե նրա համար, որ ուզում եմ, որ դու մեքենա ունենաս, ես քեզ տուն եմ տալիս, ոչ թե նրա համար, որ ուզում եմ, որ դու տուն ունենաս, ես խոսում եմ հոգեվոր վիճակի մասին, որովհետեւ ես չեմ ներդնում ոչ ոքի մեջ, ու մեջ չի մնացել արժանի չափը։ Եվ եթե ես խոսում եմ սրա մասին, մի հեռացիր մտքով, ես մեքենա կստանամ, հեռացիր մտածելով, օ, սա ես եմ, ես սրա արժան չեմ, բայց Աստված ինչ որ բան կա իմ մեջ, ինչը դու արժան ես համարում, կոտրիր ինձ, որ ես երբ ստանամ այս մեքենան, ես չքշեմ հպարտ մտածելով, ես արժանի եմ սրան, այլ երբ նրանք հարցեն, լսիր, ինչպես ստացար սա, դա ես չէի, ես անգամ արժանել չէի սրան, սա Տերն է, որը նայիր սրան, ես արժանի չեմ։ Ես ընդհանրապես դեռ միայն ծրագրերում ինչ որտեղ, ես ընդհանրապես պետք է ապրեի ինչ որտեղ գետոյում, բայց Տերն է, որ տվել է սա ինձ։ Սա Տերն է արել, որ նրանից բացի ոչինչ չմնա։ Հիմա գալիք 30 վայրկյանում բարձրացրեք ձեր ձեռքերը եւ ես ուզում եմ որ դուք քանդեք ցանկացած պատ ձեր կյանքում եւ Տիրոջից իսկական Տիրոջ խոսքը խնդրեք։ Դե Մեզ լսելու ականջ տուր, մեզ լսելու ականջ տուր, մեզ լսելու ականջ տուր, մեզ լսելու ականջ տուր։ Ես ուզում եմ, որ դուք արագ ձեռքերը դնեք ձեր կողքի մարդկանց վրա, նրանց ականջների վրա, նրանց ականջների վրա, ձեռքերը դրեք նրանց ականջների վրա, բոլորն այս դահլիճում եւ սկսեք աղոթել, որ նրանք լսելու ականջ ունենան, սկսեք աղոթել նրա մասին, որ նրանք լսելու ականջ ունենան, որ մնա միայն Հիսուս։ Դե մի խաղաղալիքներով աղոթիր, մենք հոգնել ենք խաղերից, մենք Տիրոջից իսկական խոսք ենք ուզում։